Setting ve երկրորդ պիստը, որը որ պետք է տեղի ունենա ժամը 14-ից մինչև 18-ը։ Երկրորդ նիստի առաջին կետում խոսքը պետք է տան կարևորության Հայաստանի Հանրապետության նախագահ Արմինե Աբրամյանին։ Պարոն Արմինե Աբրամյանը պետք է ներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին և ներքին քաղաքականության ռազմավարության մասին։ Ուրեմն, պարոն նախագահ, խոսքը ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Այստեղ մինչև որ ելույթս սկսեմ, պետք է նշեմ, որ ընդհանրապես մեր քաղաքականությունը հիմնավորված է մեր ժողովների իմաստ վրա, ազգային խորհրդի և նախագահական խորհրդի ժողովներու իմաստ վրա, և այն ժամանակներն են, որ մենք կներկայացնենք օրակարգի մեջ ինչ հարցեր ունենք քննարկելու, ինչպես կքննարկենք, ինչպես կորոշենք, ինչպես պիտի իրականացնենք այդ հարցերը։ Ուրեմն, որ այդպես չէ, որ մեկ հոգի նստած հայցորդ պահը մտածեցավ և անմիջապես բոլորին համար այդպես կտանի։ Եվ այդ նիստելու ժամանակ մեր ազգային խորհրդի անդամները հրավիրված են, մեր պատգամավորները հրավիրված են, մեր կառավարության անդամները հրավիրված են, որպեսզի անմիջապես ճիշտ հասկանան, ճիշտ պատկերացնեն ընդհանուր ռազմավարություն և մարտավարություններ։ Մայիս 9-ին 2016-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության ընդունեցինք։ Այդ սահմանադրությունը, որ ընդունեցինք, հաշվի առնենք, որ մոտ 2.5 տարի վրա աշխատեցանք, այսինքն այդպես աշխատանքը չէ, որ երկինքից ընկավ և անմիջապես ընդունեցինք։ Սեփական ինքնության վերադարձած Արևմտյան Հայաստանի հայերն ու քաղաքացիները, ինքն ընդունելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության Հայաստանի պետության վերաբերյալ 1916-ից մինչև 1920-ին թվականները, կայացված միջազգային որոշումներում Սևրի խաղաղության դաշնակիրը ու վժինները, ինչպես նաև 2004-ից մինչև 2016 թվականներին Արևմտյան Հայաստանի խորհրդի, Արևմտյան ազգային խորհրդի, Արևմտյան Հայաստանի նախագահի կառավարության ու ազգային ժողովի անդամներուն կողմից ընդունված հռչակագիրները, հրամանագիրները ու որոշումները աստատելու համար Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները Արևմտյան Հայաստանի ներառյալ Կիլիկյան վրա, ապահովելու Արևմտյան Հայաստանի հայերի քրթության ազատ ապրելու ու զարգանալու իրավունքը բնորոշ հայրենիքում, նվաստելու մեծավոր Արևելքում և աշխարհում ազգերի ու պետությունների միջև խաղաղապահության ու իրական համագործակցության մայիս 9-ը 2016-ին թվականին ընդունեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության Հայաստան պետության սահմանադրությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության մայիս 9-ը 2016-ին արդեն ընդունվեցավ։ Մեր սահմանադրությունը, մեր թրդաձառնը է, որ անպայման կետ առ կետ պիտի օգնեն մեզի, որպեսզի իրականացնենք մեր բոլոր իրավունքները։ Ինչու համար կնշեմ այստեղ կետ առ կետ, որովհետև դուք կարող գիտեք, որ օդվածների համար պետք է ամեն մեկ օդվածը իրեն գենաց մտանք, որպեսզի գենացնելու կնշանակե օդվածի գենացնելու, որ անմիջապես սահմանադրության օդվածները պետք է դնենք իրական դաշտի վրա, որպեսզի տեսնենք, եթե իրական դաշտի դիմաց օդվածը ինքը համապատասխան է իրականության հետ կամ չէ։
Սա շատ-շատ կարևոր է։ 24 հունիսին 2016 թվականի Արմենիան Հայաստանի վավերացրեց Սևրի դաշնակերտը։ Այստեղ շատ կարևոր քայլ է, որովհետև դուք գիտեք, որ Հայաստան կողմը Սևրի դաշնակերտը վավերացված չէ։ Հիմա ինչ ենք մենք։ Թողնենք այդպես կամ իսկապես հաշվի առնենք այդ դեպքը և այդ դեպքի դիմաց լուծումը ներկայացնենք։ Այսօր Սևրի դաշնակերտն է, որ իսկապես կրնա խաղություն բերե ընդհանուր Արևմտյան Հայաստանի մեջ և Արևելքի մեջ և միջին Արևելքի մեջ։ Վաղ այսօր այդ բոլոր պետությունները կամ նույնիսկ խումբերը, որ պատերազմի մեջ են, պետք է սեղանը նստին, պետք է լուծումը գտնեն, այդ նստելու ժամանակ լուծումը գա արդեն կամ չկա, ասենք թե Սևրի դաշնակերտը չի կրնա, այդ լուծումներու մեկ մաս կազմի։ թվականի մայիսին ներկայացված օրինագիծը Արմենիան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի նախագահության որդուր ու դա պատերազմելու Սևրի խաղաղության դաշնակերտը Արմենիան Հայաստանի Հանրապետության կողմը։ Այս նախագիծը փոփոխված է քանի մի անգամ և անոր երրորդ տարբերակը, որ պետք է ընդունվեր Արմենիան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի անդամներում և Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահի իրավարական խորհրդի կողմէ, արդեն ավարտված է 2016 թվականի հունիսին 24-ին Երևանի ժամանակով ժամկետով, ասենք թե 11 անցկես։ Օրենքի նախագիծը ներկայացված էր, և պաշտպանված է Արմենիան Հայաստանի Հանրապետության արտաքին գործողնախարար պարոն Կարմիկ Սարգսյանի կողմէ։ Արմենիան Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Դիկան Պաշադեզյանի համաձայնությամբ կառավարության կողմէ, որ կգտնվի Եվրոպայի սահմաններին դուրս, այստեղ շատ կարևոր է, որ նշված է դա, և ընդունված է միացայն մեկ ցան դեմ, ինչ թույլ կտավ վավերացնելու Սևրի խաղաղության դաշնակերտը և լրացուցիչ պայմանագրերով ավելացված են, որոնք ստորագրված էր 1920 թվականի օգոստոսի 10-ին, պետք է իմանանք, որ Սևրի դաշնակերտի մեջ ինչ որ կապված է Հայաստանի հարցով 600 օդվածներ կան, որ ամեն մեկ օդվածը դիմաց գա ենթա պայմանագիրը։ Այստեղ այլ շատ կարևոր է, որ հասկանանք, Սևրի դաշնակերտը 433 օդվածներ ունի, Հայաստանի օդվածների հետևը գա ենթա պայմանագիրները, որ եթե կվավերացնես Սևրի դաշնակերտը, նույն ժամանակ կվավերացնես այդ ենթա պայմանագիրները։ Օգոստոսի 9-ին 2016-ը Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահական ժամանակով վավերացված է զովի պայմանագրությամբ։ Իմացեք, որ հիմա այստեղ կգնամ անմիջապես ցույց տամ ձեզի, որ Սև, եթե կգեստանք սահմանը այստեղ, Վիլսոնի սահմանը, անմիջապես այդ ձովի, Սև ձովի մասը Արմենիան Հայաստանի դերության տակ կգտնվի և մեր պետությունը վավերացուց այդ կոնվանսիոն, որ կա ունի զովի կոնվանսիոնին է։ Շատ կարևոր է, հաստատելով, որ մեր դերությունը այդ ձովի մասի վրա, իմացիք, որ Թուրքիա մինչև հիմա այդ
Կոնվենցիան չի պատերասեց որպես դերիմություն։ Օգտեմբերի 1-ը 2016 թիվին Արևելյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանատարով ընդունվեցավ Մոնտեվիդեոյի պայմանագրությունը պետություններու իրավունքներու մասին։ Սա այստեղ շատ կարևոր է, կասկնաք հիմա, որ սահմանադրություն ունինք, մեր պետությունը կսկսի և պիտի շարունակի վավերացմանների պրոցեսը, վավերացումի պրոցեսը, որպեսզի կարողանանք մեր պետության մակարդակը ամատեղ դնենք միջազգային իրավունքների դիմաց։ 16 Օկտեմբեր 2016 Արևելյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանատարով հայ ռեգիոնի կգազմե կամավորականներու պահեստային գումարտակ, սա շատ կարևոր է, մանավանդ մեր Սուրյու մեջ քաղաքացիները, որ ամիջապես վտանգիտակ են, և շատ կարևոր է, այստեղ ակնհնշեմ, Արցախի համար, որովհետև մենք միշտ պետք է ամեն ինչով պատրաստ լինենք մեր Արցախի ժողովուրդը պաշտպանելու համար։ Նոյեմբերի 7-ը 2016 օրենքը ընդունեցինք Հայաստանի կողմեն Ռաֆայել Նեմկինին արտարատար քորզիչ, որպես արտարատար քորզիչ։ Հիմա գիտեք ինչ կա, շատերը կխոսին Ռաֆայել Նեմկինի մասին, բայց Ռաֆայել Նեմկինն է, որ ուսումնասիրելով հայերու ցեղասպանություն, ասենք հայեր, այդպես նշված է, թուրքական ջարդերը հայերու հանդեպ, կամ հայ ժողովրդի հանդեպ, թուրքական ջարդերը, ուսումնասիրելով թուրքական ջարդերը հայության հանդեպ, Ռաֆայել Նեմկինը փառը մշակեցավ, այդ փառը ցեղասպանության փառ է։ Երբ կխոսինք, երբ օրտակորձեն ցեղասպանության փառը, արդեն մեջը որպես սուբստանս հայ ժողովրդի ցեղասպանությունը։ Մենք լավ գիտենք, որ մեր մեջ մենք երբեք չենք նշել հայկական ցեղասպանություն, որովհետև դուք ասում եք, որ ցեղասպանություն որպես անցակորձություն չի գտնա հայկական լավ, ինքը թուրքական է։ Նույնպես որ լավ գիտենք, որ երբեք չսկսավ 1915-ը, ես չեմ գիտեմ, երբ պիտի ազատվենք այդ բոլոր գերազանցներում, հիմա կաշխատենք, որպեսզի ստացվի։ Նոյեմբերի 15-ը 2016 թիվը հայ լեգիոնի 100-ամյա տարեդարձն է, և սա շատ կարևոր է մեզի համար, որովհետև դուք լավ գիտեք, որ առաջին անգամն է, որ մեզ պետության կողմեն ստեղծեցավ ազգային բանակ, ուժը, որ պետք է ընդլար այդ ուժը, և այդպես նշված է Հայաստանի ազգային բանակի գորիսը, ազգային բանակի գորիսը։ Հիմա այսօր պաշտոնապես չեք գտնելու մեկապետությունը, որ այդպես պատրաստ է ոտքի տնել, կազմակերպել բանակը, որպեսի այդ ժողովուրդի, այդ բանակի ժողովուրդը ազատագրել իր հայրենիքը և հիմնավորել իր պետությունը։ Մենք անժամանակ պետությունները օգնեցին մեզ, որ այդպես կատարվի։ Հիմա նվազագույն քայլը է, որ նշենք մեր լեգիոնի 100-ամյակը, և այդպես տարբեր դեղերը նշեցին, և Եվրոպայի մեջ, մինչև Երևանը։ 19 հունվարի 2020 թիվը մեզի համար թուկալ գիտեք, մեր անկախության օրն է, և ամեն տարի մեր անկախությունը օրը կկազմակերպենք, նշենք, ընդհանրապես գիտաժողովներ կկազմակերպենք, կոնֆերանսներ կկազմակերպենք, ելույթ տալ ունենանք, որպեսի ամբողջ Արևելյան Հայաստանի հայությունը իշի, որ իր անկախության օրը հունվարի 19-ը։ Նույն ժամանակ դուք լավ գիտեք, որ հունվարի 19-ը Տերանդիկի սպանության օրն է։
հիմա գանգոր գաբը գնեմ, ես գնեմ գանգոր գաբը չայանեմ։ Ունվարի տսանը մենք ամիջապես գսընդրեմ, որ տելիֆոնները անժալեցեք կաճիք, լավ գրլա։ Ունվարի տսանը ուզեի աստեղ ասեմ ձեզի, որ առաջին անգամ մենք շնորհավորեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր նախագահին, նամակ ցրկեցինք պարոն Թրամփին, որովհետև մենք պարոն Թրամփին ճանապարհ մը կուզեինք ցույց տալ իրեն, ուզեինք, որ պարոն Թրամփը շատ մոտիկանա իր քաղաքականությունը, իր որոշումը, իր ուժերը պարոն Վիլսոնի կաղապարներում, և մինչև այսօր այդ շոնավորանքին մեջ, որ մենք խարգեցինք, այդ շոնավորանքի կետերը կպաշմանենք։ Իմա քաղաքականությունը շատ նուրբ խնդիր մրե, համապատասխան աշխարհի քաղաքականություն, մենք էությունը տվեն իմա ընտրանքին, որ անպայման ուշադիր լա պարոն Վիլսոնի աշխատանքներում, և այդպես շարունակենք, բոլորս աշխարհը միասին, բոլոր ուժերը շարունակենք Վիլսոնի իրականացնելու համար, Վիլսոնի կաղապարը, ինչու չէ այս օրվան նախագահի, Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահի կողմից։ Մարդի 4-ին 2017-ը նախագահի Ուդրու Վիլսոնի ճանաչեցին որպես արտադատար գործիչ։ Կպատկերացնեք, շատերը կխոսին պարոն Վիլսոնի իրավարար վրժիրի մասին, իրավարար վրժիրը այստեղ մեկակ օրինակն է գրվան ծուզտան, ասենք է իմա, գրեսնակ ածախմանը պարոն նախագահի իրավարար վրժիրի սախմանն է։ Ածախմանը ինչու կարևոր է մեզի համար, որովհետև շատ պետություններ կան, որ իրենք սախմանները ճանաչված չեն։ Այս մեր պետությունը, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, սահմանները ճանաչված են Թուրքիայի հետ։ Օրինակ, շատ անգամ գսեմ, և նորեն այսօր արտասեմ ձեր դիմացը, որ Արցախի հետ կապված հիմնական խնդիրը սահմանն է, ոչ Արցախը որպես քեդին, որպես հայրենիք, հիմնական խնդիրը սահմանն է, և այդ սահմանի առաջին կետը կգտնվի Սևրի տաշնակիրի մեջ, որովհետև Հայաստան պետությունը 1920-ին, ասենք մեր մասին է խոսքը, պետք է պայմանավորվեր իր արևելյան սահմանները Ադրբեջանի հետ և Վրաստանի հետ։ Այդպես է, օրինական ձևով այդպես է, Արցախը որպես քեդին, անկախ քեդին մնա, ինքը բոլոր իրավունքները ստացել է, իր սահմանը արևելյան կողմ է, հարց մնա, որ պետք է պայմանավորվի Ադրբեջանի հետ, Ադրբեջանը 1997-ի կողմերը որոշեց ուժով հարցը լուծել, և խրկեց մեր վրա իր բանակը, իր զորքերը մեր ժողովուրդը լեղափոխելու համար, կամ սպանելու համար։ Ինչ էին, դիմադրեցինք, դիմադրեցինք ինչու, որպեսի աստատվի պաշտոնապես սահմանը Ադրբեջանի հետ։ Այդ սահմանը մինչև այսօր պետք է որոշվի։ Ով պիտի որոշի, ոչ մինակ Արցախը, ոչ մինակ Հայաստանի Հանրապետությունը, և Արևմտյան Հայաստանը պետք է ներգալա որոշելու համար։ Մարդի 30-ը
Արևելյան Հայաստանի Հանրապետության վարչապետի հրաշալականը ստացել են։ Այդպես եղավ, որ իմ կողմեն նշանակված վարչապետ, աստատված ազգային ժողովի կողմից, որոշեց հրաշալական ներկայացնել ինձ։ Իրականության հրաշալականը ներկայացնեց հունվարի 10-ը, մոտ 3 ամիս առաջ, բայց վիճակը այդպես էր, ընդհանուր վիճակը այդպես էր, որ անմիջապես պատասխանը չներկայացրեցի, մանավան որ դու կարող լավ գիտեք, որ մեր վարչապետը որոշում ներկայացնեց մասնակցելու Երևանի ընտրությունները անժամանակ, և ես չուզելով, որ Հայաստանը Հայաստանը որևէ այդպես ասած պատասխանատվություն ունենալ Երևանի ընտրությունների հետ կապված, նախագահան լրեց մինչև մի ժամանակ, որ արդեն ուշ է լրելու և պետք է իր ներկայացնել իր թիրքը, և նախագահան ներկայացնեց թիրքը հրաշալական ընդունելով, այդպես օրենքն է։ Ապրիլ 2017-ը շատ կարևոր ժամանակ մնե, օր մնե մեզի համար, որովհետև ամացան Արևելյան Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, նախագահան ստորագրեց հրամանակերպը զինանշանի հետ կապված, որովհետև որոշեցինք, մենք մեր զինանշանը Վահանն էր, և որոշեցինք, որ Վահանը ապահովե երկու գլխանի արձիվը, և այդպեսով մենք ունենք այսօր շատ ուժեղ, շատ խոր մտածված և ուժեղ զինանշանը, որովհետև գիտեք կամ չեք գիտեք, այդ փորձագետները լավ գիտեն, որ երկու գլխանի արձիվը հայկական ամբլեմն է, նշանն է, և մենք անշուշտ կուզենք պաշտպանել մեր պատմությունը, և ուզելով պաշտպանել մեր պատմությունը, այդ հին խոր ուժեղ նշան, զինանշանը ընդունեցինք։ 31 մայիս 2017-ը որոշեցի դատարացնել Արևելյան Հայաստանի կառավարության վարչապետի կողմնակցությունները, ժամանակ պետք է, որպեսզի ադամենիչ կարգավորվի, և այդպես այդ բոլոր ճգնաժամերուն վերջը որոշեցի արդեն դատարացնել, և անմիջապես, որպեսզի կառավարությունը իր գործունեությունը շարունակե, նշանակել եմ պարոն Կարնիկ Սարգսյանը որպես մեր Արևելյան Հայաստանի կառավարության Հանրապետության կառավարության վարչապետ։ Շատ կարևոր կայլ է, որովհետև իրավունք չունեի որևէ ձևով թուլացնեմ մեր կառավարությունը, ժամանակ այդպես շուտ կանցնի, շատ գործեր ունենք իրականացնելու, և անպայման պետք էր, որ կառավարության կազմը ոտքի ելնա։ Դուք լավ գիտեք, որ երբ նախագահ այդպես հրամանակիրով կնշանակե, անմիջապես անշուշտ կներկայացվի խորհրդարանի դիմաց, որպեսզի խորհրդանալ ծանոթանա վարչապետին, և ամակոր ընդունի վարչապետին, և ամակոր ծառայությունը առաջ գնա։ 14 ունիսին 2017-ը արձանագրությունով ներկայացնեցինք ազգային ժողովի կողմեն, որ պիտի ստեղծենք իրավանական անձնաժողովը։ Ես շատ օգնեցի, ասենք տիկուն գայնեցի, որպեսզի իրավանական անձնաժողովը ունենանք, որովհետև այդ ամեն ինչ
իրավական անձնաժողովը ուղղակի ինքնարկաբունի սահմանադրության քեդերի իրականացմանին է եւ ամեն քայլերը պետք է համապատասխան նրան դեր սահմանել։ 24 հունիսին առաջին անգամ եւ առաջին տարեդարձն է Սևրի դաշնակերի վավերացումի եւ մենք բավական նշեցինք իրականության տարեդարձը, որովհետեւ նորեկս են Սևրի դաշնակերի վավերացումը աշխարհի դիմաց եւ մյուս պետություններու դիմաց, ես խոսիմ Ֆրանսիայի կողմեն, Իտալիայի կողմեն, կամ Բրիտանիայի կողմեն, Ճապոնիայի կողմեն, Բելգիկայի կողմեն եւ բոլոր պետությունները ոստորագրեցին Սևրը, իմանան, որ այո, մենք շատ ուժեղ ձևով դիրքը կպաշտպանենք եւ կտանենք դիրքը։ Իմացեք, որ դուք ալ չեք կնարեսեն ինձ, ով մինակ ստորագրեց Սևրը կամ ով վավերացուց Սևրը, դուք ալ չեք գիտեք, որովհետեւ պրոպագանդը, որ կտարածվի, այնպես կտարածվի, որ Սևրի դաշնակիրը վավերացված չի, այս սուրբ բաները։ Ուլիսին 10-ը այստեղ արգուզեն նշեն շատ կարևոր աշխատանքներին Դիգեն Լիդիա Մարգոսյանին է, որովհետև կացինք Մագում և մասնակցեցինք մենք շաբաթ, դրանք ժողովուրդներու փորձագետներու մեխանիզմը, արիթմը ունեցա անդեղ 2 կամ 3 ելույթը ունենալ և ամիջապես գիտեք, որ ելույթները պետությունների դիմաց, ամիջապես պետությունները կգաբեն ձեր ելույթը, բնիկ ժողովներու իրավունքներու վրճակակի լինել, որպեսի համապատասխան լինեն եւ որպեսի եթե ովևէ անոնք իրենց քայլերով վնաս կբերեն բնիկ ժողովներուն, այդ վնասները շտկեն։ Մենք այստեղ ենք մոդելը ճիշտ դնելու պետությունների վրա, անոնք որ չեն հարգում մեր իրավունքները։ Դուք ալ լավ գիտեք, որ բնիկ ժողովուրդները, երբ կխոսիք բնիկ ժողովուրդներու մասին, մենք կխոսիք 370 միլիոն անձի մասին, որ կապրի մեր երկրագունդում եւ որ 144 պետությունները ընդունեցին իրենց պաշտոնական հռչակագիրը Մագի կողմից։ Դուք ալ լավ գիտեք, որ մենք կգալենք 2 ոտկով, բնական է, չէ՞, 1 ոտկով պետական կարգավիճակով, նույն ոտկով որպես բնիկ ժողովրդի կարգավիճակ։ Հիմա պետք է ասեք, բնիկ ժողովուրդ չենք, մենք այստեղ մասնագետներ ունենք, որ գնան ամիջապես ձեզի պատասխանեն։ Օգոստոսի 4-ը շատ կարևոր էր այս տարի, որովհետև մենք նշեցինք մեր Կիլիգիո անկախության հռչակագիրը, 97 ամյակներ, ինչու նշեցինք մասնավորապես Կիլիգիո անկախության հռչակագիրը, որովհետև լավ գիտեք, որ մեզի համար Կիլիգիոյի հարսը պակաս չի, և մենք մինչև 2020 ունինք տարբեր աշխատանքներ ներկայացնելու մանավանդ Ֆրանսիայի պետության դիմաց։ Նույն ժամանակ Կիլիգիո հայերու ինքնորոշման իրավունքների մասին մենք ներկայացնեցինք Կիլիգիո հայության ինքնորոշման իրավունքները, կետ առ կետ ներկայացնեցինք, որպեսզի ամբողջ հայությունը դեյակ գտնի, որ այդ իրավունքները ուժի մեջ է։ Հիմա մենք ունենք տարբեր մասերը, ասենք թե նահանգները Կատալոնիան, ունենք Իրաքի Քրդիստանը, ամեն մեկը կհրճարայ իր ինքնավորոշման իրավունքները իրականացմանը, բայց իմացեք, որ Կիլիգիո հայության համար շատոնց է, որ ճանաչված էին բոլոր իրավունքները։ Հարց կա։ Ասենք թե մենք մեր կողմեն բոլորը ճանաչմանները ստացել ենք արդեն, ասենք թե մենք պետք չունենք պահանջել նորեն, ասենք
Կիլիգյոհայության ինքնավորության իրավունքները պահանջենք, որին ընդդիմաց պիտի պահանջենք։ Նույնպես Հարևմտյան Հայաստանի հայությունը։ Բաստավորապես օգոստոսի 9-ը ես ստորագրեցի ռամանակերը։ Ռուսաստանի ռամանակերի իման վրա, որ կճանաչի Հարևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անկախության, աստատված 29 դեկտեմբերի 1917-ը։ Ձեր Հարևմտյան Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքի ճանաչումը առաջին պետությունը, որ ճանաչեց, Ռուսաստանն է։ Ձեր ինքնավորոշման իրավունքը մինչև անկախությունը ճանաչված է ռուսական դեկրետով, և այդ դեկրետը այսօր գտնվում է Ռուսաստանի Դաշնության առաջին սահմանադրության մեջ։ Եվ այդ դեկրետի իման վրա մենք հնարավորություններ ունենք Ռուսաստանի հետ շնորհով առավելությունների մեջ մտնել, մենք խնդիր չունենք, ինչպես որ հնարավորություն ունենք շնորհով առավելությունների մեջ մտնել Ամերիկա Միացյալ Նահանգներուն հետ, որովհետև այդ բոլոր պետությունները մեր պետականության ճանաչմանի համար աշխատանքներ են։ Օգոստոսի 20-ը 2017-ը Միացյալ Ազգերու կազմակերպություն հռչակագիր բնի ժողովուրդներու իրավունքների մասին նշեցինք մենք 10-րդ ամյակը, և շատ կարևոր է, որովհետև ադորը մեր գրթության նախարարության կողմէ թարգմանեցինք բնի ժողովուրդներու իրավունքներու հռչակագիր արևմտյան հայերենով։ Առաջին անգամն է մեր պատմության, և ընդհանրապես, որովհետև չկա հայերեն, որ թարգմանվի այդ ակտը, այդ հայտարարությունը, այդ հռչակագիրը։ Ինչ ունենք ներում մեր դպատակներ։ 2018 թիվը, որ շուտով պիտի գա, պիտի անպայման ամեն ինչով կազմակերպենք խորհրդարանի ընդդուրդուները։ Պիտի պատրաստենք մեր հավաքած տեխնազու պատգամավորներ։ Պիտի օգնենք իրենց, որպեսզի անոնք արդեն կարողանան իրենց գնքահայրերը, իրենց ստորագրությունները հավաքել, որպեսզի ունենանք ապագա մեր խորհրդարանի մեջ ավելի ուժ, ավելի գիտացված, ավելի պատրաստված պատգամավորներ։ Շատ խոսքերով ուղարկում են մինչև 2018-ը, դեկտեմբերի 1-ը, որ պիտի սկսենք մեր ընդդուրությունը։ Պետք է պատրաստենք տարբեր միջոցառումներ ռուսական դեկրետի 100-ամյակ նշելու համար։ Իմացեք, որ Ֆրանսիայում ունվարում 2018-ը առաջին կոնֆերանս կկազմակերպեն։ Քիչ առաջ պարոն Պետրոսյանը ներկա էր, պարոն Պետրոսյանին հետ մշակեցինք ռուսական դեկրետի հետ կապված մոնոգրաֆի գիրքը, իմ ատպարան պիտի դնենք վաղը, այս շաբաթ այդ գիրքը ունենանք, որպեսզի արդեն ֆրանսերեն լեզվով, իմանգույման, որպեսզի արդեն Ֆրանսիայի կողմեն արդեն շնորհքով ներկայացվի այդ քայլը։ Իմացեք նալ, որ Ֆրանսիայի կառավարության վարչապետի կողմեն նամակ ստացան միջոցառումի հետ կապված, պատգամավորներու կողմեն նամակ ստացան այդ միջոցառումի հետ կապված, ասենք իմ կարծիքով շատ հետաքրքիր մասնակցություն պիտի ունենա։ Պիտի պատրաստենք ռուսերեն լեզվով և հայերեն լեզվով, որովհետև կուզենք անպայման, որ աստեղ նշենք այդ հայվարանը։ Եվ Ռուսաստանն անշուշտ։ Կուզենք շարունակել մեր պետական աշխատանքները,
Եվ ուզենք զորացնել մեր անվտանգության ուժերը։ 2018-ին մեջ շատ պիտի աշխատանքներ տանենք մեր անվտանգության ուժերը զորացնելու համար։ Որովհետև վտանգը չի դադարեցնեց մեր ժողովրդի հանդեպ, Սուրիայի մեջ և միջին արևելքում, և անպայման պետք է այդ ընտանիքները, այդ տարածքները, այդ թաղերը պաշտպանված դրան, որպեսզի դիմանանք և խաղության ձևով այդ ամեն ինչ, այդ ճգնաժամը վերջանա։ Հարգելի պատգամավորներ, այդ բոլոր աշխատանքները կատարեցինք ամենեն դժվար պայմաններով, դուք լավ գիտեք այդ պայմանները, լավ տեղյակ եք։ Բայց նորեն կարողացան պաշտպանել Արևմտյան Հայաստանի համագարկը։ Դուք լավ գիտեք, որ մեր համագարկը բավական վտանգված էր։ Հարգելի պատգամավորներ, 20 հունվարը 2014-ին մեծ ամաստությունով ընդրեցիք ինձի։ Ինձի ընդրեցիք 5 տարվան մանդատով, 5 տարվան համար, որպեսի ձեր նախագահ լինեմ։ Դուք լավ գիտեք, որ հարգելի պատգամավորներ, որ նախագան երդում ուտա։ Իմ երդումս ձեր դիմաց, ձեր առջև կատարեցի, ինչ որ միասին որոշեցինք մինչև մեր հանրապետության, սահմանադրության միասնական նշակումը և ընդունումը։ Ուստի, սահմանադրության իմ անվրա շարունակեցի և կշարունակեմ իմ պարտականություններս մինչև մանդատից վերջը։ Ինչ որ կկատարվի աշխարհում, ներքին կամ արտաքին, ձեր դիմաց կսեմ, այդ պարտականությունները կշարունակեմ։ Բայց ցեզի երկու հարց պիտի տամ և կխնդրեմ, որ այսօր ինձի պատասխանը ներկայացնեք։ Իմ կատարած աշխատանքները կտողնեմ ձեր քննադատական դարում, առաջին։ Ուստի, ինձի հետ կապված, նայեցեք, հետագա նախագահական ընտրություններու որոշումները նորեն կթողնեն ձեր կողմը։ Շնորհակալություն ձեզի։ Հարգելի հյուրեր, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներից ներկա է մեզ մոտ Սարգիս Ավետիս Գասպարյանը, որը ժամանել է Շվեդիայից, մի քիչ ուշացած ներկա գտնվեց Բրեքնիստին, խնդրենք նրան իր ելույթի խոսքը, պարոն Գասպարյան։ Հարգելի գործընկերներ, ես Սարգիս Գասպարյան, Տիգրանագերցի եմ, լիջեցի, լիբանահայ, Շվեդ Գաբրիմ 30 տարի։ Ես մի բան եմ գիտեմ, որ մենք գանք ու միշտ գմնանք, մեր ստեղծման պետությունը միշտ եղել է մեր սրտի մեջ, և իմ ժամանակն է։ Եվ մեր ուղղությունը խաղաղությունն է, մեր ուղղությունը խաղաղությունն է, Ադոր Ռագաբազ է մեր պետությունը, և ամեն մեկը, որ մաքուր սրտով իր աշխատանքը գնե, մենք կհասնենք շուտով, և մեր հիմքը, ինչպես որ ես գիտեմ, Փարինն է, դեռ երկար ժամանակ ունենք դեպի Արևմտյան Հայաստան հասնելու, ես շատ գուզեմ, որ Արևմտյան Հայաստան քիչ կզբաղվի, որ ատոր ունենանք, ինչպես որ մեր երկիրը մոտ 4000 եկեղեցիներ ունի, և կարծեմ հատի կարևոր կետ կլա մեր համար, և որ ամեն ինչ ճիշտ ձևով գնենք, 2018-ը գարժե մենք
կարող է լավ որ ունենանք մեր պետությունը Թուրքիայի մեջ, մեր հողերի վրա։ Ինչպես որ գիտեմ, ամեն մեկը իր գործը պետք է ունի այդ երկրի մեջ, որ ինքը գաբրի գոր։ Եվ ուղղությունը մաքուր սիրտ դելա։ Ես պիտեմ, ես շատ ուրախ եմ, որ ուղղությունը գազտին գոր ու ամեն ինչ դեղը դելա։ Եվ շատ շատ ուրախ եմ, եւ հույս ունիմ, որ Արևմտյան Հայաստան ամբողջ աշխարհը տողջանանչի իրեն։ Եվ գիտենք մենք հայ ենք, հայ ենք ուր, որ գերտա գիան գտա աշխարհին, ու մենք ենք աշխարհի հույսը, լույսը, ամեն ինչը։ Շատ շնորհակալ եմ։ Հերորակարգի հաջորդ կետով խոսքը տալիս ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Գառնիկ Սարգսյանին ներկայացնելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հաշվետվությունը 17 թվականին կատարած աշխատանքների վերաբերյալ եւ ապագա ծրագրերի վերաբերյալ։ Նախ շնորհավորելով ձեր նոր պաշտոնը, հարավահակը, կողջունեմ իմ և կառավարության գործընկերներու սանով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանը, մաղթելով հաջողություն ձեր բոլոր աշխատանքներում։ Նաև բադիկ ունիմ այսօր ձեր ուշադրությանը հանձնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատանքներու հաշվետվությունը 2017-ի հունվարի սկիզբին մինչև օրս։ Առաջին բաժինը ներքին և վարչական հարցերու վերաբերյալ։ 13 հունվար 2017-ին մինչև 1 մարտ 2017-ը կառավարության վարչական աշխատանքներուն հիմնականը եղավ մշակել և ընդունել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ներքին կանոնակարգը, որ իր ամբողջական բովանդակությամբ հիմնված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության վրա, մանավանդ հոդված 117-ին մինչև 122-ը։ 5 հունիս 2017-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանագրով ՏԻՎ 43 ստանցնեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը և ներկայացի նոր կառավարության անձնակազմի ցանկը, որ հաստատվեցավ 12 հունիս 2017-ին։ Նոր կառավարությունը իր աշխատանքները իրականացնելու որպես հիմնական ոչ որդեգրեց հետևյալ սկզբունքները։ Այդ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հիմնարկը հաստատել որպես հավաքական աշխատանքի և միջնախարարություններու համագործակցության միջավայր։ Պեն նորոգել և զարգացնել կառավարական աշխատելակերպը, ապահովելով բարձր արդյունավետության հնարավորակույն մակարդակը։ Կին ընդլայնացնել կառավարության գործունեության աշխարհագրական դաշտը, աշխարհասպյուռ Արևելյան Հայաստանի դարակրյալ հայկական համայնքներու և օջախներու ուղղությամբ։ Համագործակցության գաբերը ամրապնդելու համար մեր ազգի ներուժի բոլոր բաղադրիչներուն հետ անխդիր։ Նորեն վարչական աշխատանքներու մասին հարգ է հիշել,
որ մեր կառավարությունը թարմացուց Արևմտյան Հայաստանի հայերու եւ Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության իրավական քաղաքական միասնական փաթեթ ժողովածուն եւ հրապարակեց անոր 4-րդ հրադարագումը 24 օգոստոս 2017-ին։ Հիմա թույլ տվեք ինձ անցնեմ տարբեր նախարարություններու գործունեություններուն եւ ծրագրերուն վերաբերյալ գլխին։ Առաջին հերթին արտաքին գործոց նախարարությունը ավարտեց միջազգային օրենքով Արևմտյան Հայաստանի վերականգնումի եւ հետևանքներու մասին ուսումնասիրություն ճանապարհային քարտեզի նախագիծը։ Երկրորդ, կշարունակի մտերմության եւ բարեկամության հիմքերով երկխոսություն, երկխոսության հնարավորություններ իրականացնել աշխարհի տարբեր ազգերու թե պետական եւ թե ժողովրդական կամ գազմագերբություններու մակարդակով։ Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքներու մասին քարոզչական եւ այլ բնույթի աշխատանքներ տանելու նպատակով։ Կին հարաբերություններ մշակել եւ ամրացնել այլ բնիկ ժողովուրդներուն հետ, թե ոչ պաշտոնական եւ թե անմիջական եւ անմիջական հանդիպումներով եւ թե Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի պաշտոնական պատվիրակության մագի բնիկ ժողովուրդներու փորձագիտական հանձնախումբի նիստերու աշխուժ մասնակցության միջոցով։ Դա կշարունակի իրավապանական, պատմական եւ ակադեմիկ փաստաթուղթերու ուղղությամբ դարած երկրորդական եւ հետազոտական տարբեր աշխատանքներն ու ուսումնասիրությունները։ Երկրորդ, ներքին գործոց նախարարությունը ներկայիս հանգրվանին Ներքին գործոց նախարարության հիմնական գործունեությունն է սադարել եւ աշխուժացնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու գրանցումի գործընթացը։ Նաեւ ծրագրել նախապատրաստական աշխատանքները Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարաճիգա խորհրդարանական ընտրությունները։ Երրորդը՝ կրթության եւ գիտություններու նախարարությունը։ Այդ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կրթության նախարարությունը 22 հուլիս 2017-ին ներկայացուց բացառիկ կարևորություն ունեցող որոշումը արևմտահայերեն լեզվի վերաբերյալ որպես արդյունք երկարաշունչ մասնակիտական ուսումնասիրություններում թե քերականական հարցերու և թե երաստիճան բաղացայներու առնչությամբ։ Պեն մշակեց արևմտահայերենի երկու տասակր գիրքեր պատրաստելու ծրագիր հատուկ թրկախոսներու համար, մեկը տասական, իսկ մյուսը քերականության։ Կին նաև զուգահեռ ծրագիրը հատուկ թրկախոսներուն արևմտահայերեն տասավանդող ուսուցիչներ պատրաստելու վերաբերյալ։ Դա կրթության նախարարության նախարարությունը մեկնարկ տվավ շաբաթական հայագիտական ասուլիսներու շարքին, որ արդեն սկսած է 24 օգոստոսին ի վեր։ Չորրորդ, մշակույթի նախարարությունը աշխուժորեն կպատրաստի բազմաշերտանի մշակութային ամբողջական ծրագիրը Արևմտյան Հայաստանի տարածքները ներս ապրող մեր հայրենակիցներուն համար։ Կան զարգացման և ֆինանսներու նախարարությունը
իր սովորական ֆինանսական ծառայություններ մատուցելու գողքին ֆինանսներու նախարարությունը այս տարի կորցի տրավ ֆինանսական ֆինանսական աղբյուրներ ապահովելու նպատակով մշակված ծրագրական ծեվաչափը ըստ որու տարբեր նախարարություններ նախարարություններու ծրագրերը ավելի հասանելի կդառնան հովանավորներուն համար։ Այդ առումով իսկ կառավարության դրամատուրգիան դակ դրավ համացանցային հատուկ էլեկտրոնային կայքը։ Քանով լրատվության և դերեկատվության նախարարության աշխատանքներու հիմնական խնդիրը դարձավ սույն տարվա ողջ շրջանին հիմնադրել և կորցնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական համացանցային հեռուստացույցը, որ արդեն պատրաստ է 90%-ով և անցած է ծրագրերու մշակման և նկարահանման փուլին, հույս ունենալով, որ ան իր աշխատանքները պաշտոնական ձևով բացում կկատարի նոյեմբերի սկիզբին։ Իսկ կանցնի կորձնական սպրումի երևի եկող հունվար ամսվան մեջ։ Իսկ լրատվական և դերեկատվության նախարարության երկրորդ կարևոր աշխատանքը եղավ որոշում կայացնել, որ հրատարակել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական թերթը, որը սկզբնական շրջանին պիտի լույս տեսնի երկու շաբաթը մենք, իսկ շուտով ան կթարնա շաբաթաթերթի։ Ան պիտի ըլլա էլեկտրոնային և տարածվի ամբողջ աշխարհի տարածքով, նաև տարբեր լեզուներով և հատկապես թուրքերենով։ Այժմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության տարբեր գավիթները ունին 6 տարբեր կայքեր և տասնյակ համացանցային էջեր։ Նպատակ ունենք այն բոլորը վերադեսության ենթարկել թե քանակի իմաստով և թե օրագի։ Ինչ կվերաբերի այլ նախարարություններուն, այս բոլորի կողքին ավելի նված գործունեության մեջ են կառավարության այլ նախարարությունները, ինչպես ազգային ժառանգությանը, քնապահպանության և ծովային, արդարադատության և այլն։ Եկող դարաշրջանին լուրջ միտում ունենք զարգացնել և գործունեությունները ծավալել անոնց մանավանդ արդարադատության։ Իսկ պաշտպանության նախարարության հաշվետվությունը կներկայացվի ընդհանրապես կառավարությամբ։ Վերջապես, յուրաքանչյուր նախարարություններ գործունեության կողքին կառավարությունը ուներ նաև միասնական և իբր կառավարություն բոլոր միասին կարգում ուրիշ գործունեություններ, որոնց մեծ մասը պարոն նախագահը հիշեց իր ուղերձի մեջ։ Ուրեմն տարվա ընթացքին կառավարությունը հատկապես հուլիսի 5-ին հետո, այսինքն նոր կառավարության օրերուն, ձեռնարկեց տարբեր միջոցառումներ և իրականացրեց տարբեր բնույթի աշխատանքներ, որոնց մեկ մասը կնշենք այստեղ, իսկ մյուս մասը կներկայացնենք ազգային ժողովին կրավոր ձևով, մեկնելով կարգմ աշխատանքներու յուրահատուկ բնույթը կամ պարզապես երբ որոշ աշխատանքներ տակամին ընթացքի մեջ են և անոնց հրապարակումը գրնան ազդել աշխատանքներու իրականացման թափի վրա։ Հիշենք իրականացվածներեն մի քանի հատը։ Ուրեմն 27 ապրիլ 2017-ին մենք ունեինք շատ կարևոր միջոցառումը, որ կհամընկներ ցեղասպանության 102-րդ դարելիցի հետ, դեղի ունեցավ մեր միջոցառումը ձիձեռնագաբերդի մեջ,
Այդտեղ մենք ձերծեցինք կարևոր հրճակակիրմը, որտեղ մեր Արևմտյան Հայաստանի և Կիլիկիո հողերը, տարածքները ընդունեցինք իբրև կրաված, բռնակրաված հողեր. Երկրորդ գետն էր հրճակակրի, որ Արևմտյան Հայաստանի տարածքներում մեջ ապրող կրոնական և ազգային փոքրամասնություններու նկատմամբ մեր ունեցած պարտավորություններու դեր կանգնիլը, այսինքն ընդունիլը այդ պարտավորություններուն, թե իբր սկսպունք և թե իբր Սևրի թաշնակրի մեջ արդեն հիշված պարտավորություններ ենթա պայմանագրերում մեջ, որոնք արդեն մենք ստորագրած և բարերացուցած են։ 27 ապրիլին հետո 24 հունիսին մենք նշեցինք Սևրի թաշնակրի վավերացման առաջին տարեդարձը, 21 հուլիս 2017-ին Հայկական լեգիոնի հայորամյակը, 14 օգոստոս 2017-ին Գիրիգյո Անկախության հրճակագրի 97-ամյակը և Գիրիգյո հայերու ազգային խորհրդի նոր հրճակագիրը ընթերցվեց։ 10 օգոստոս 2017-ին մենք նշեցինք Սևրի թաշնակրի ստորագրման 97-րդ տարեդարձը և տեղի ունեցավ 7 տարբեր գիտաժողովներ հուլիսի, օգոստոսի և սեպտեմբեր ամսվա ընթացքին հայագիտական ասուլիսներու վերնագրի տակ։ Իհարկե մեր առջև կա շատ կարևոր միջոցառումը, որ պարոն նախագահն հիշեց, այդ այլ ռուսական դեկրետի 100-ամյակը, որ մարդկոլոգիս կպատրաստվին։ Հարկերիներ, ազգային ժողովի պարոն նախագահ, կառավարությունը իր աշխատանքներու բոլոր հանգրվաններում և փուլերու մեջ միշտ կարաշնորթվի Արևմտյան Հայաստանի սահմանափակման ֆորումում մայիս 9-2016-ին։ Գծկտինք և աշխատինք սահմանափակման բոլոր լոտվածները գործի տնել, նախ որպեսի մենք ուղղորդվինք, երկրորդ որպեսի մենք գործենք մեր սահմանափակման լոտվածները և տեսնենք ինչ քանով զարգացման պետք ունի կամ որևէ փոփոխության, եթե կարիքը ստանք գործնական գետնի վրա։ Սահմանափակությունը իրավական բնույթ կուտա որևէ աշխատանքիմը։ Եթե որևէ աշխատանք չի ամրապնդված սահմանափակության մեջ, այդ աշխատանքը արդյունավետ չդար և պետական բնույթ չունենար։ Մենք այսօր աշխատինք պետական ոճով և ոչ թե կազմակերպության ոճով։ Սահմանափակությունը իհարկե պետք ուներ կառույցներու, որպեսզի նախ իրականացումը հսկե, որ ազգային ժողովը այդ գործը կտեսնի մինչև սահմանադրական թատերան ունենալը, ադոր համար ես կողջունեմ անգամ ևս, կանոր կառավարությունը պետք ունի նաև ուժեղ ազգային ժողովի։ Մենք ազգային ժողով ունենալով մեր աշխատանքները կգրկնապատկվին և աշխատանքներու արդյունավետությունը կգրկնապատկվին։ Առանց ազգային ժողովի կառավարությունը գրնա ուղղությունը գործընծներ, գրնա տարբեր-տարբեր դժվարություններու հանդիպի։ Ադրանար ուրախ ենք մենք իբր կառավարություն և ուզենք համագործակցի մեր աշխատանքի բոլոր փուլերու ընթացքին։ Ավարտելի առաջ հարկերիներ, ուզեմ ձեզ դելեգացնեմ մեր վերջին գործունեության մասին, որ այստեղ չէ նշված, քան որ նոր է և ընթացքի մեջ է, իմ և բարոն նախագահ Արմենակ Աբրահամյանի այցելությունը Բեյրութ 21-28 հոկտեմբեր, այսինքն մինչև 3։ Ուրեմն նախ այցելության հիմնական
շարժիչը այն էր, որ բարոն Աբրահամյանը հրավիրվեցավ Բերութի Հայգազյան համալսարանի սրահին ելույթ ունենալու Արևմտյան Հայաստանի իրավական թղթածրարը այսօր վերնագրի նիտով։ Հիշեցնեմ, որ Հայգազյան համալսարանը Տարակիր Հայության համայնքներու մեջ միակ հայկական համալսարանն է և միջազգային ճանաչում ունեցող բարձր մակարդակի համալսարան, որտեղ կհաջախեն ոչ միայն հայ աշակերտներ, այլ օտար աշակերտներ ևս, և Հայգազյան համալսարանը իր աշխատանքներու ընթացքին, այսինքն տարիներու ընթացքին, շրջանավարտ եղած են այնտեղեն, այսօրվա մեր հայկական ինչ-որ ազգային և մտավորական դաշտի, կրնամ կսել 70%-ը ավարտած են շրջանավարտ եղած են Հայգազյանը, այդ մակարդակի հիմնարկն է, և կիցված է իր հավասարակշռված և լուրջ մակարդակ վահող հիմնարկը։ Այս հիմնարկը հրավիրեց պարոն Աբրահամյանին, որպեսզի իր սրահեն ներսխոսի Արևմտյան Հայաստանի իրավական թղթածրարի մասին, այդտեղ ներկա էին մտավորականներ, արվեստագետներ, հասարակական գործիչներ, և շատ զգալի էր երիտասարդության ներկայությունը և մանավանդ բարձր ուսմունքի երիտասարդությունը, ինչպես գային political science ավարտող երիտասարդներ, հայ երիտասարդներ շատ լուրջ շորեր մոտեցան, ելույթը տևեց երկու ժամ ավարտին Բարոն Աբրահամյանին շատ լուրջ հարցումներ ուղղեցան և Բարոն Աբրահամյանը այդ բոլոր հարցումներում պատասխանեց, եթե առիթը ըլար գրտային 6 ժամ այդներ մնալ և ձեր նյութերը չէին տաբարարիր։ Ուրեմն այդ ելույթի նախ տեղի ունենալու և հողանդակության հետևանքով սկացինք Բերութի հայկական այդ խաղին մտավորական և ասկային հոգևով մտավոգվող խաղի գողմ է մեծ հետաքրքրություն, որու հետևանքով մենք հրավիրվեցանք երկու հայկական ավանդական կուսակցություններում ղեկավար մարմիններու գողմե, յուրականչյուրի հետ մենք անցկարուցինք երկուական ժամ քննարկումներ, խոսակցություններ, և անգեղզորեն խոստվանեցան, որ իրենք մեզ չէին գիտեր, չէին ճանաչեր, և նոր իմացան, թե որքան լուրջ է մեր աշխատանքը, իրենց կոմունակությունը արտահայտեցին, իրենց երախտապարտությունը արտահայտեցին, և ուղիղ ոչ թե խոսքով միայն, որ ուզենք համագործակցել և ուզենք աջակցել Արևմտյան Հայաստանի պետական կառույցներուն, այլ ուղիղ գործնական քայլերու առաջարկ սպասողի ցիրկի մեջ թրինզինքերնին, այնինչ որ մենք չենք կրնարկացողել և արդեն սկսանք առաջարկներով ու շուտով սկսանք, մեկ մասատը սկսանք այդ համասայնված այնինչ որ միասնական աշխատանքներին կսկսանք այդ ուղղությամբ աշխատելու։ Հիմնական արդյունքները մեկը, որ մենք արդեն վերադարձանք Բերութի մեջ ստեղծելով, այսպես ոչվեցավ Արևմտյան Հայաստանի իրավական պատետի կետրոն, լիպանյան կետրոն, որ արդեն ունի 15-ը վեր անդամներ այդ ներկայ եղողներեն և այդ կուսակցություններու ներկայացիչներեն հարգացած վարչությունը, մենք արդեն ունենք մեր կետրոնը Լիպանանի մեջ, բարձր մակարդակի մարդկանց մով օժանդակված, և որոնց մեր մեկը այսօր Արատոտյան նիստին արդեն մեր հետ թրավ եկավ այստեղ ներկա գտնվելու մեր այս Նստաշերչյանի, որը կետրոնի համակարգող է, բարոն Շահե Կալուստյանը մտավորական մարդ է և բարձր ներդրումներ ունի շատ կարևոր Լիպանանի համայնքեն ներս։ Բարոն նախագահ Սասկանով պիտ բավարարվին և լացեց ներկաներուն
պատրաստ են, եթե հարցումներ կան, մեծ սիրով պատասխանենք եւ զրուցենք, քննարկենք մեր ավագա աշխատանքները։ Շնորհակալություն ձեզ։ Պարոն վարչապետ, շնորհակալություն այսպիսի յուղեցիկ եւ ակիրճ ներողություն բոլորին հասանելի ծրագիրը կատարված աշխատանքների ծրագիրը ներկայացնելու համար, նաեւ մեզ բոլորիս համար հպարտալի է եւ ուրախալի այս վերջին լուրը Լիբանանյան որ փոխանցեցիք, շատ հաճելի, շատ ուրախալի եւ հպարտալի։ Եվ այսպիսի ուժգին զարկով եւ ուժգին տեմպերով պետք է շարժվենք առաջ, ոչ միայն Լիբանանում, այլ աշխարհի հինգ մայրցամաքներում, որտեղ որ բնակվում է անգամս մեկ հայ։ Ես առաջարկում եմ արդեն իսկ որպես ազգային ժողովի նախագահ, առաջարկում եմ այս կատարված աշխատանքները ընդունելության քննարկումի դնենք պատգամավորների կողմից, քանի որ սա կարևորագույն տարեկան գործունեություն է, որը որ կատարվել է, եւ մենք պարտավոր ենք այս ամենը քննարկումներով ընդունել կամ դեմ լինել կամ լրել կողմ լինել։ Ես առաջարկեմ բոլոր պատգամավորներին, ազգային ժողովի քննարկության մասնակցենք եւ ազգային ժողովը ընդունի այս ամբողջ աշխատանքը կառավարության։ Մենք ունենք լիազորություններ 13 անձանց, որոնք որ մեր պատգամավորներն են ուղարկել են իրենց լիազորությունները կապի դժվարությունների հետ կապված, որոնք չեն կարողանում ուղի կապով միանալ մեզ, եւ իրենք անձամբ քվեարկեն։ Ներկա ենք այստեղ 4 պատգամավոր եւ մեր ընդհանուր ուրեմն ձայների թիվը 17-ն է, եւ կխնդրեմ մեր ընկերներին, որ քվեարկենք, ընդունենք, թե ոչ կառավարության այս աշխատանքները ազգային ժողովում հաստատեք։ Հո, շնորհակալություն, եւ ունենք այն լիազորությունները, իսկ մեծամասնությամբ կողմ է քվեարկում եւ ընդունում ենք լիարժեք կատարված աշխատանքներ 2016-17 թվականների կառավարության աշխատանքները։ Շնորհակալություն եւ կգրանցենք այս ամենը հիմա։ Բարով աշխատեց, շնորհակալություն այդ ծանր քարքարոտ ճանապարհները քայլելու եւ այդպիսի աշխատանքներ իրականացնելու համար։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Եվ այստեղ ավերորդ չէ ասելը, որ տեսակ բավական աշխուժություն կար կառավարության կողմեն 15 ամսվա ընթացքին վերջին, բայց իմացեք, որ այս ծավալի 5 անգամի ևս մենք կրնանք իրականացնել, եւ հիմա որ արդեն ուժի մեջ մեր ազգային ժողովը վերականգնեցինք աշխատանքի լծվելու պատրաստական պատգամավորներով եւ նախագահով, մենք պատրաստ ենք աշխատելու հիշեր ծերեք եւ գա դաշտը գա աշխատելու դաշտը գա եւ աշխատանքներն է։ Անոր համար գսոցեմ մեզ լավ գսկեք, աշխատանքներու դաշտեր պատանք միասին եւ աշխատին կորոնիս միասին։ Փոխադարձ աջակցությամբ եւ համատեղ կրնաժան աշխատանքներով։ Մեր օրակարգի հաջորդ կետով Հարավարության Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներու եւ հյուպատոսներու ելույթներն են։ Եվ մենք երկու տեսա ձայնագրություն, որը որ պետք է այդ երկու ձայնագրությունը ցուցադրենք եւ կառավարության աշխատակիցների ներկա
նրանց ելույթները։ Շնորհակալություն։ Այժմ Սիմոն Տարոնյան, ուրեմն նա պետք է խոսի թուրքերեն, ներկայացնելով հենց Արևմտյան Հայաստանում բնակվող հայության իրավիճակը և հայության պատկերը։ Merhaba, Batı Ermenistan halkı. Sizleri saygıyla selamlıyorum. Bugün çok önemli bir mesaj okuyacağım. Tarihte bilinmesi gereken bir kararname. Batı Ermenistan, dünyada ilk olarak Sovyet Rusyası tarafından bağımsızlık ve kendi kaderini tayin olarak kabul görmüştür. Bu kararnamenin orijinalı sizlere aktarmak istiyorum. Türkiye Ermenistan'ı bağımsızlığı ve bunun yanı sıra Lenin 22 Aralık 1917 tarihinde Finlandiya'nın genel bağımsızlığı, Rusya ordusunun İran'dan dışarı çıkarılması ve Türkiye Ermenistan'ın kendi kaderin tayin hakkı ve bağımsızlığı tanımasıyla ilgili açıklaması Sovyet Rusya Cumhuriyeti'nin İşçi Halkının Kongresi Halk Komiseri Konseyi kararı. 3. madde 2. paragraf ile 29 Aralık 1917 tarihinde Rusya Halk Komiserleri Konseyi'nin yayınladığı Türkiye Ermenistan'ı hakkındaki kararname temelinde 17 Aralık 2004 tarihinde Şuşi'de yeniden yapılandıran aynı adlı konsey Ermenistan Cumhuriyeti ile Türkiye'den Batı Ermenistan bağımsızlığı ve zamanında Rusya'nın tanımış olduğu Batı Ermenistan Ermenilerin kendi kaderinin tayin hakkını tanımaları talep edilmektedir. Petrograd'da 11 Ocak 1918 tarihinde yayınlanan kararname aşağıdaki aktarmalıyız. Rusya'nın Batı Ermenistan kendi kaderinin tayin hakkını tanıdığını Halk Komiserleri Konseyi Ermeni halkına duyurmaktadır. Bir, Rusya'nın işgali hükümeti Rusya tarafından işgal edilen Türkiye Ermenistan'ı Ermenilerin bağımsızlık hakkını da dahil olmak üzere serbestçe kendi kaderinin tayin hakkını savunmaktadır. Komiserler Konseyi bu hakkın tanınması için bir takım garantilerin önceden onaylanması ile birlikte gerçekleşeceğini kabul etmektedir ki bunlar Ermeni halkının referandumu için kesinlikle gereklidir. Komiserler Konseyi kısmi teminat olarak aşağıdaki koşullar kabul edilmektedir. Madde 1. Türkiye Ermenistan'dan Rusya kuvvetlerinin geri çekilmesi ve Türkiye Ermenistan'ın sakinlerinin kişisel ve maddi güvenliklerinin garantiye alınması amacıyla derhal Ermeni Ulusal Polis Teşkilatı'nın oluşturması. Madde 2. Ermeni mülteci bunun yanı sıra değişik ülkelere dağılmış Ermeni göçmenlerin engellenmeden Türkiye Ermenistan'ına dönmesi. Madde 3. Savaş sırasında Türk hükümeti tarafından Türkiye içerisinden zorla sürgün edilen Ermeniler Türkiye Ermenistan'ına güvenli bir şekilde dönmeleri komiserler konsey koşulu Türkiye heyeti üyeleriyle görüşmeler sırasında dile getirilecek. Madde 4. Türkiye Ermenistan'ında Ermeni halkının milletvekili konseyi şeklinde geçici bir hükümetin oluşturması milletvekilleri demokratik ilkeler çerçevesinde seçilecek. Kafkasya işleri ilgili geçici olan üstü komiserler atanacak olan Stefan Şahomyan ikinci ve üçüncü maddeden gerçekleştirilmesi ayrıca da birinci maddeye uyarınca Rusya kuvvetlerin geri çekilmesi için Türkiye Ermenistan'ın Ermeni nüfusun desteği sunulacak. Türkiye Ermenistan'ın coğrafi sınırları Ermeni halkın demokratik yollarla seçilmez temsilcileri tarafından tartışmalı bölgelerdeki Müslüman ve diğer vatandaşlar ile komiser Stefan Şahomyan birlikte kararlaştıracak. Böylece kararname maddeleri ile resmi deklarasyon gerçekleştirmek amacıyla Batı Ermenistan Ulusal Konseyi, Batı Ermenistan Ermenilerine değişik ülkelerde ve Batı Ermenistan bölgesinde yaşayan soykırımdan kurtulan nesillere Batı Ermenistan Ulusal Konseyi'ne başvurarak Batı Ermenistan vatandaşları elde etmeleri çağrısında bulunacaktır. Konseyin Fransa ve Yerevan'da temsilciyi bulamaktadır. Evet sevgili Batı Ermenistan halkı ve Batı Ermenistan bölgelerinde yaşayıp da birçok ülkede sürgünde yaşamakta bulunan Batı Ermenistan Ermenileri. Bu hatar hepimizin haklarıdır. Ve bugün Batı Ermenistan Ulusal Konseyi nezdinde 2000
4 yılından beri bu çabaları sürmektedir ve hükümetin ulusal konseyin çabası da oluşturdu. Hükümet, parlamento bu çalışmalar aralıksız bir şekilde sürmektedir. Bütün halkımızla birleşip haklarımızı müdafaa edeceğiz. Pazar günü 29 Ekim 2017'de Parlamento Ulusal Konseyi Parlamentosu'nun 5. oturumu gerçekleşecek. Bu haklarımız amacına kavuşması için elimizden geri çaba gösteriyoruz. Bütün çalışma arkadaşlarımıza başarılar diliyoruz. Bütün halkımızın hepimiz hep birlikte bu hakkımızı elde edeceğimize inanmayı, inancımızı sürdürmemizi istiyoruz. Babidin Ergaz'ın bekat yeluydu. Baron Nikos Ligerosi Baron Nikos Ligerosi Gă nergăsne ai sur mer pontusi huineri amancă, pentru că e jocovur, pentru că aș fi arnit vor ai sur pontusi huiner mers tivov gătimen aremedian ajastani ca acasutiu. Sa șat șat care vor e mezi amar. E, pentru că aș fi arnit vor baron Ligerosi, բավական լուրջ մասնագետն է ընդհանրապես ռազմավարության աշխատանքների վրա ընդհանրապես աշխատի եւ ինքը դասավանդի եւ Ֆրանսիա եւ Ունաստան եւ Կիպրոս գպատկերացնենք ասենք իշքան լայն ունագան տարածքի վրա, աշխարհի վրա, մեր այսօրվան ընկերոջ աշխարհի, եւ իրեն համար մեծ պատիվ է, ֆրանսերեն միջազգային ելույթը աշուշ, բայց իրեն համար շատ մեծ պատիվ է, որ այս անգամ հնարավորություն ունենա ուղղակի հայտարարություն անել, եւ իմացեք, որ մեր հույն եղբայրների համար մեր խորհրդարանը բաց է եւ մենք պատրաստ ենք ամեն ինչով օգնենք, օժանդակենք մեր ավակա տեխնազուները, որպեսզի միանան մեր արմենյան Հայաստանի խորհրդարանի մեջ։ Greg Dupont voit qu'il est important pour eux de participer activement à ce combat de la justice. Ainsi, les Arméniens et les Grecs s'unissent pour vivre libre en Arménie occidentale. Il s'agit de mettre en application des clauses du traité de Sèvres, qui représente le seul de cette époque qui respecte véritablement les victimes du génocide. En effet, au-delà du simple processus de réparation, le retour sur une terre ancestrale constitue non seulement un but stratégique, mais aussi la conséquence de l'application des droits des peuples autochtones. Il s'agit de plus d'un mix stratégique qui permet la convergence de stratégies qui sont certes différentes en raison de leur approche historique, mais qui ont le même but, lutter contre la barbarie d'une occupation représentant pour les Grecs Dupont une continuation de leurs revendications qui ne considèrent pas que la reconnaissance du génocide est un point. Au contraire, il s'agit d'un commencement qui doit se concrétiser avec la présence des survivants sur la terre dont ils ont été excusés uniquement en raison d'un racisme étatique. Les Arméniens et les Grecs Dupont ont vécu pendant des siècles sur les mêmes terres sans jamais avoir de tension entre eux, car ils étaient fondamentalement faits pour s'entendre. Ces deux peuples, avec les Assyriens, ont été les victimes d'une même barbarie. Aussi l'Arménie occidentale est un devoir de mémoire. Ce n'est pas un acte de vengeance, mais bien un acte de justice, car les survivants n'ont pas donné naissance uniquement à des innocents, mais aussi à des justes qui savent comment lutter contre le génocide de la mémoire. L'Arménie occidentale se doit d'être libre et pour cela, elle doit être libérée. C'est dans ce cadre que les Grecs Dupont voient un rôle à jouer pour soutenir cette cause arménienne qui est aussi la leur, puisque l'hellénisme se bat toujours aux côtés des innocents et aux côtés
des justes contre la barbarie qui tente de bafouer les droits de l'humanité. Grâce aux travaux de Raphaël Lemkin sur la notion de génocide et la décision du président Woodrow Wilson de délimiter la frontière de l'Arménie occidentale, la cause arménienne a considérablement évolué au point d'influencer positivement les Grecs du Pont. Ainsi, avec la déclaration de la zone économique exclusive de l'Arménie occidentale, ce pays renforce la réalité de sa liberté. C'est d'ailleurs pour cette raison que l'Arménie occidentale a reconnu Lemkin et Wilson en tant que justes pour la cause arménienne. Ainsi, celle-ci constitue le fer de lance d'un combat de la justice qui va bien au-delà de la simple réparation. Les Arméniens et les Grecs du Pont s'unissent pour rétablir une réalité du passé dans le futur. Sans tenir compte de la volonté de la barbarie, ces peuples luttent désormais ensemble pour réaliser leur vision commune de la libération de leur terre ancestrale. C'est pour cela que de nombreux Grecs prennent désormais la carte d'identité de l'Arménie occidentale, car il s'agit d'un acte pratique qui peut se faire à l'échelle de l'individu, sans devoir rendre compte à qui que ce soit, sans attendre des résultats diplomatiques qui tardent depuis des décennies. Ainsi, l'Arménie occidentale, qui a pris son sort en main grâce à la volonté de combattants qui n'ont jamais oublié la cause de tout un peuple, transcende l'existence du génocide lui-même. Car les Arméniens et les Grecs du Pont ne sont pas seulement des victimes du génocide. L'arménité et la grécité sont des entités bien plus anciennes et diachroniques. Aussi, elles ne dépendent pas uniquement du génocide. L'Arménie occidentale représente en cela un objectif convergent et sa libération est nécessaire non seulement en tant que territoire, mais surtout en tant que patrie pour des hommes qui n'oublient pas la valeur de la liberté, car ils ne sont pas nés esclaves comme le voudrait la barbarie, et ils sont devenus des libérateurs pour les innocents qui ont le droit de vivre eux aussi libres et sans craindre personne. Շնորհակալություն կհայտնենք նաև պարոն Նիկոս Դիժեգոսին, Պոնտոսի հայերի կողմից նույնպես մասնակցություն ունենալով Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցների աշխատանքներին և կողջունենք նրանց, որ կներկայացնեն դիմում Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Օրակարգի կետով կառավարության աշխատակիցների ելույթների շարքն է, ուրեմն կխնդրենք պարոն Կարապետ Թոփուզյանին ներկայացնում է կառավարության սպորտի բաժինը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ֆուտբոլի ազգային հավաքականի պատասխանատու։ Առաջին անգամ մասնակցելով աշխարհի առաջնությունում և դեղի ունեցավ Աբխազիայում։ Տարբեր քաղաքներից, օրինակ Ֆրանսայից, Բելգիայից, Հայաստանից, Գերմանիայից հավաքելով երիտասարդ ֆուտբոլիստներ ստեղծեցին Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի հավաքականը։ Մեզ համար առաջին փորձ էր մասնակցելով Աբխազիայի աշխարհի առաջնության գավաթին։ Առաջին անգամ մասնակցելով կարևորը շահել չէր մեզ համար, մեծ փորձ էր և կարևորը մասնակցելն էր։ 2018-ի նորից մասնակցելու էինք Անգլիայի մայրաքաղաք Լոնդոնում հուլիս ամիս, հուսով եմ, որ այս անգամ աշխարհի գավաթը ուզում եք բերել Արևմտյան Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Թոփուզյան և հույս ունենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հավաքականը ոչ միայն եկող տարի Լոնդոնում, այլ հետագա
խաղերի ժամանակ հաղթանակներով կողջունեն դիմավորը 22-ի մոնդիալին անբարեկաց շնորհակալություն ձեզ Ելույթ կունենա Ամերիկայի Միացյալ Նահանգներում Լոս Անջելեսի հյուպատոս Կարո Արմենյանը Խնդրեմ պարոն Արմենյան Միացյալ Նահանգներում Արմենյան Հայաստանի Հանրապետության հյուպատոսորանի կողմեն ողջունի խոսք ուղղեմ Արմենյան Հայաստանի նախագահ պարոն Արմենակ Աբրամյանի, վարչապետ Կարնիկ Սարգսյանի և իրավապանական անձնախումբի Ադենաբեդ ու նախագահ Ազգային ժողովի Ալվան Ռոնակյանի ավելի ճիշտ է Ջավախցի Ալվանի. Ելնելով, նկատի ունենալով մեր Արմենյան Հայաստանի ընդհանուր հարցերու վերաբերյալ, որը նախկին մեր անցյալի 100 տարվա ընթացքին ու նկատի ունենալով ներկա միջազգային աշխարհակահաղական իրադարձությունների մասին ուզեմ հագիրճ և որոշ մեկնաբանություններ անել ու կարգ մարզաբանություններ անել մեր ընդհանուր հարցի վերաբերյալ. Որպես հայ Դարիներ շարունակ երկեցին, որ համոզված ենք, որ միան զենքով կա Հայոց բրկություն։ Եվ այդ երկողները մեկնար ես եղած եմ։ 4 տարեկանից քայլիկ, հոմերտմենական քայլիկ արձանագրված են սկաուտական հետո անցնելով պատանեկան շարքերը, ապա հետագային մաս կազմած են միջազգային կազմակերպություններու մեջ 46 տարի ղեկավար դերերը ստանձնելով, հետևաբար բավականին կաչատեղյակ է ընդհանուր միջազգային ընդհանակյա անցութարձեր են։ Այսօր աշխարհը ունի դեր դիրական։ Աշխարհը դիրապետողները հավանաբար ձեզ մեջ շատերը լսած են Fortune 500, այդ 500 ընտանիքները, որը կղեկավարեն ամբողջ աշխարհը։ Իրենք լիազորված են, լիազորություն ունին դիրապետելու և նույնիսկ ճնշում պանեցնելու աշխարհի հզորակույն, նույնիսկ էլ հզոր պետություններու պրեզիդենտներու վրա։ Այս 500 ընտանիքները, որոնք կգործեն ընդհատակյա և կազմած են անկարգելի շղթանը և երբեք երեկույթապես ոչ ոք կլսենք իրենց մասին։ Fortune 500, այո, նստած ենք, որ 500 ընտանիքները կազմված, լիազորված կազմակերպություն մնեն, որը կղեկավարեն աշխարհը, որոնց մեկ քիչերը լսված են, ինչպիսի են Ռոթշայլդ, Սորոս, Բուշ ընտանիքները, Ջեփի Մորգան, Ռոքֆելլեր և նման մի քանի ընտանիքներ, որքի մեջ իրենք 500 ընդանիք են անկարգների շղթանը, որը դիրապետած են ամբողջ աշխարհին։ Հետևաբար, մենք մեր հարցի վերաբերյալ միան երկելով ու ցույցեր կատարելով համոզված ենք, որ միան զենքով կա Հայոց բրկություն ասելով 100 տարվա մեջ ուր հասանք, ոչ մեկ բրկություն չտեսանք և ոչ մեկ աշխատանք հաջողություն չարձանագրեցինք։ Ուրեմն, ելնելով այս ներկա գացութենեն, բաղը հասած է, որ հետ այս ուքոն է դարնանք ըսկոն և մշակենք ջգուն կաղաքակաղություն զուկահեր ներկա անցութարձերու հետ, որով է դել այս ուժերը, որով կղեկավարեն աշխարը, իրենց համար կոյություն չունի ոչ ասկ, ոչ հայրենիք, ոչ կրոնք և ոչ իրենք հիմնավորված են իրենց դնդեսական, աշխարհակահաղական և ռազմադնդեսական հիմքերու վրա և կգործեն ըստայնում։ Հետևաբար իրենց չի հետաքրքրել որ մեկ ազգ վիճարտվի։ Շատ հավանաբար երբեմն կտեսնեք հանկարծակի անակնկալ ամբողջ պետությունը քարոքանդ կլինի, նույնիսկ աշխարհի բոլոր ժողովուրդները կզարմանան, թե
օրինակ մը պերեկցեզի Սուրիա ոչ մեկ երկրի հետ հարակրան ճունի ոչ մեկ երկրի դեմ բալերաս չի հայտարարած չեզոք երկիր մնե ոչ մեկ ու դեմ չի եղած եւ աշխարի 4 կողմեն դեղացին Սուրիա վրա քարոքան տներով բազմազար ամեր ժողովուրդ սպաններով եւ միլիոնավոր ժողովուրդ քաղաքական հանելով դարակեր ղրգելով դեպի Եվրոպայի զարազան երկիրները եւ եվրոպական այդ քրիստոնեա երկիրներն աղավաղելով հետեւաբար բոլոր այս անցուդարձերը իրենց երբեք չի հետաքրքրել իրենք ինչպես ասենք հիմնավորված են աշխարհակարգական զինվորական ռազմատնտեսական եւ տնտեսական հարցերով վրա եւ այդ ձեւով դիրապետած են ամբողջ աշխարհին հետեւաբար մենք եթե ճգուն քաղաքականություն չվարենք ու ըստայնամ իրենց է զուգահեր որոշ խելացի քայլեր չառնենք անհնարին է որ հաջողենք 100 տարի մեր ղեկավարները մեր ուսացությունները մեզ քունի մեջ պահեցին տարի մի անգամ ցույց ապրիլ 24-ին մի քանի դասախոսություններ տրամահավաքներ տելետոններ ու այդ կամպան Նույնիսկ եթե նկատեն շարքայիններում մեջ կրող կործոս երդասարդը գուզեր մի քանի քայլեր արդեն անմիջապես կհերացնեն շարքերին։ Այս եղածը հետևաբար ներկա արդի մանավան երդասարդ դասակարգը երբեք վստահություն չունի ներկա ղեկավար մարմիններով վրա։ Ոս տարսյակը գրտնեմ, այո, ճիշտ է, զենք պետք է բարձրացնենք, իբարչալ հարգին Մետքերած ներ արուն տապեք։ Բայց միան արուն տապելով արունական գլանք եւ գոչինչանանք։ Միան արուն տապելով դեր չենք հասնի։ Այո, դերին համար դերին բանջա բարակային արուն տապեք։ Մետքերած ներ լեզու տապեք։ Մետքերած ներ տրամ տապեք։ Մետքերած ներ քրդինք տապեք, աշխատանք տապեք, դիվանագիտություն տապեք։ Որովհետեւ ապոչ ասկի արևմտյան Հայաստանի հարցը տնելով ազատամարտիկներուն ուսին ուսենք մի ազենկով կարող սպրդություն ու թողենք որ իրենք զենկով լուծեն մեր այս բոլոր հարցերը որը անհնարին է պետք է մեր բոլոր ներուժը իկործնենք մենք ունենք բազմաթիվ արվեստագետներ մտավորականներ բժիշկներ իրավաբաններ Զանազան բերություններով մեջ, պարլամանտներով մեջ աթոր ունեցող պատգամավորներ, օդար երկիրներով մեջ ունի պատգամավորներ, հզոր բերություններով պրեզիդենտներով խորհրդատուներ, միջազգային դատարաններով մեջ հարցեր ներկայացնող հայ իրավապաններ, դարբեր բերություններով մեջ զինվորականության մեջ զինվորական բարձրաստիճան հրամանատարներ, բժիշկներ, արվեստագետներ, ոսկյա ու արծաթյա մեդալներ ստացող սպորտներ աշխարհի տարածքին, ունի խորամանկ վաճառականներ, միլիոնադերներ, դիվանագետներ, արվեստագետներ, օդար բերություններով բանդերում մեջ այդ ոչրակոչներով վրա ահու սարսափ աստող հայ գանգստերներ, օլիգարխներ, աշխարհի ամենախորամանկ վաճառականներուն գլուխը դարձնող ու խապող ու դերաբերող հայ վաճառականներ եւ այս բոլորը հարստություն է մեզ համար այս բոլորին պետք ունի ոչ թե միայն փարի գոմեր աչար ու աղդոտ գոմերը հարցեր գա որ գատոնգոս մը սպասամը չի գնա հարց լուծել անիչ որ հայ օլիգարխը գնուցի հարցեր գա որ օլիգարխը չի գնա լուծել ան հարցը որ նախագահը գնուցի Կամ բժիշկը, կամ իրավապանը։ Ամեն մեկ հայը որ փորձենք գտնել, իր դեր ունի, իր դիրք ունի եւ իր հնարավորություն ունի։ Հետեւաբար մենք պետք է բոլոր աս մեր ունեցած կարողությունները ներկրավենք արևմտյան Հայաստանի հանրապետության մեջ ու իկործ դնենք խելացի եւ մանավանդ ճգուն դիվանագիտություն գործածելով հետևաբար ես գոչ ուղեմ եւ գողորտորեմ բոլոր հայ
հասարակության, որ կան մասնակցին ու մաս կազմեն Արևմտյան Հայաստանի համագարկին, պաշտոնները ստանցնեն, ղեկավար պաշտոնները ստանցնեն, եթե պակաս մգա իրենք ամբողջացնեն, քար մտնեն քարի վրա, եթե սխալ մգա իրենք ուղենած սխալը, եթե դգար մաս մգա իրենք զորացնեն ատ դգար պաշինը, եթե սխալ մգա իրենք ուղենած սխալը, քան և մաս կազմեն Արևմտյան Հայաստանի համագարկին, որպեսի այս ընդհանուրը միասնապար խելացի որոշումներ առնելով հազիվ դե գրնանք հաջողցնել մեր հարցը, նկատի ունենալով ներկա աշխարհակահայական այս խրտին և բարդ իրավիճակը։ Ես ինքս ականատես եղած եմ մեր միացյալ նահանգներու մեջ, բարահանդեսներում կամ հարսանիքներում ավարտին 600 հոգի իրենց կոգորտները ու վիզի երակները բայդրելու աստիճան գմորդկան, բորալով, գանչելով, համոզվազենք, որ միան զենքով կա հայցպրկություն։ Սուր-սուր ագրաներով աղբերջան բոմբատ կզամենք։ Սակայն բոլոր աստիճանքներում մեջ են 10%, ոչ թե 1%, 10% չի գա, որ զինամարժության կհետևի, կամ իր երեխաները կուարգե զինամարժության։ Պատկերացուցեք, բոլոր այդ երկողները, բոլոր այդ կուսակցականները, որ կհոխորդան ու կերկեն բարանտեսներով ավարտին, նարգիլաներով, սիգարներով և կեբաբի սեղաններով վրա, կեսավը կրապեցավ, առաջին փախողները իրենք եղան, ամբողջ հարցը թողելով մի քանի խեղճ երիտասարդներու ուսին։ Սուրյո, Հալեբ քաղաքը և մնացյալ քաղաքներու մեջ հայկական եկեղեցիները վարեցին, հրկիզեցին, հայկական թաղամասերու վրա հարձակումներ կործեցին, հայկական ընտանիքներ թալանեցին, ուր են այդ սուր ագրենորով բոմբած ծամով աղբերջաններ ուր մնացին, ուր են, միան կեբաբի սեղաններու վրա կտեսնեք, կբորան, կգանչին, կհողորդան, ոչ մեկ դոլար կնվիրեն այդ նեղի մնացած սուրիահայ ընտանիքներում, ոչ մեկ կաբար կսեղմեն և ինչպես ասինք առաջին պահողները իրենք եղան։ Հետևաբար, մենք մեր ուժը պետք չէ դնենք ներկա ղեկավարներու վրա, որովհետև խորքի մեջ ընդհանուր հայ ժողովուրդը հիասթափված է։ Ալլահ հայրենիք է ներս Հոս Հայաստանի մեջ, Ալլահ հայրենիք է դուրս Սպիրկ Հայոց վրա, ղեկավար մարմիններու վրա երբեք վստահություն չունի։ Որովհետև ոչ մեկ տարբերություն չի գա, Հոս ունինք օլիգարխներ, իսկ այնտեղ ունինք արտասահմանի մեջ տալանջիներ։ Ինչ է տարբերությունը օլիգարխին և տալանջին։ Ոչ մեկ տարբերություն, մեկ կգտնվի հայրենիք է ներս, մյուսը կգտնվի հայրենիք է դուրս։ Տալանջին նույն տալանջին է, որ կգողոպտե ինքն իր ազգը։ Ուրեմն, մենք հետ այսում, եթե խելացի որոշումներ չառնենք, անգարելի է, որ կոյադևենք այս իրավիճակով և իրագործենք մեր սերբի դաշնակիրը։ Շատ անգամ միացյալ նահանգներու մեջ ինձ հարց կուտան, որովհետև հիասթափված են ղեկավար մարմինները, ինձ հարց կուտան, լավ ինչով վստահի, որ այս ղեկավարությունը, Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը ու համագարկը, Ալլահ նախագահը, Ալլահ վարչապետը, Ալլահ պատգամավորները, ձեր վրա ինչպես հավատ ընծայենք, որովհետև մենք մեր հավատը գործընչացած ենք ղեկավար մարմիններու վրա։ Իմ պատասխանը եղածի շատ պարզ, սկսելով նախագահ Արմենակ Աբրահամյանին, հասնելով մինչև ամենահետին քաղաքացին, բոլորս կաչ գիտենք, որ անիչ որ մի ման ներկայիս մենք կաշխատենք, ոչ մի անգամ չի եղած ոչ մեկ տրամահավաք, տելետոն, նվիրատություն, ոչ մեկ ձևով մուրացկանություն կամ տրամահավաք, ամեն մեկ անհատ ինքն իր գրպանեն, ինքն իր բաջետեն նվիրելով, որոնտիր կաշխատին այս համագարկին համար, առանց ոչ մեկ ռոճիկը ստանալու, առանց ոչ մեկ գումարը ստանալու։ Հետևաբար ասի ձեզի պետք է պաս մտնա, որ ներկա Արևմտյան Հայաստանի համագարկը հիմնավորված չէ թալանի ու գողոպուտի, ինչպես որ մնացյալ բոլոր կազմակերպությունները անխտիր, ոչ մեկ կազմակերպություն,
կուսակցություն, հայրենակցական միություն, խմբավորում, չի հողորդավոր մենք ազգասեր ենք եւ մենք նվիրված ենք ազգին։ Բոլորն ալ թալանջի են, մենք ունենք բոլորի փաստերը։ Ամեն մեկ կուսակցության թալանած են լուր ունենք, որ բանկերում մեջ, ինչ տեսակի բիզնեսերում մեջ տրած են իրենց փողերը, մենք լուր ունենք դեղյակ ենք եւ շատ անգամ ուրիշ եթերի վրա բաց պանավեճ հրավեր արած ենք բոլոր կուսակցություններում, որ մենք պատրաստ ենք ժողովրդի ներկայությամբ ուրիշ եթերի վրա պանավեճ պանալ ու մենք դանք մեր արդյունքները դուք տվեք ձեր պատասխանները, դուք տվեք ձեր արդյունքները, մենք դանք ձեր պատասխանները։ Բոլոր կուսակցություններն ան խմբավորումներն ան հրաժարած են, համարձակությունը չեն ունեցած գալու ու ելույթի ելելու ուրիշ եթերի վրա հանրության առջև։ Դարձյալ մենք ասած ենք, որ եթե գվախնակ կարում, մենք ու կան ձեր ճանալներում, մենք ու կան ձեր գետրոններում մեջ, մենք ու կան ու ձեզ եմ ելույթի կելեք, ուրիր եթերի վրա ժողորդին աչեմ, դարձյալ մեր ժացեմ։ Ասի առավել պաս մնևոր Արևմտյան Հայաստանի հանրապետությունը, կառավարությունը ու վարչությունը ուրիր հիմքերի վրա ծրված է։ Այսօր երբ որ Արմենակ Աբրահամյանը քաշ գիտե որ իր օրով մենք դժվար թե հասնենք ու իրականացնենք Սևրի Թաշնակիրը, ինք կաշխատի իր մի հաջորդ նախագահ Գամրունիս ամուր հաջորդող նախագահ հազիվ թե դեսնե ու ադ պարքին դիրանա անկախության Արևմտյան Հայաստանի վերադերասման Ալլահ Վարչապետ Կարենք Սարգսյանը, Ալլահ Մրացյալ պատգամավորները, մենք բոլորս կաշխատենք քաշ գիտելով որ մենք բլուղը պիտի չի կարենք մեր աշալանգներում, այլ մեր հաջորդ սերունդը գրնալը միստերուն ալ հաջորդող, մեր սերունդներուն հաջորդող սերունդը, դա աստված որ այդի նոր առաջ ընլա, որ առաջ իրարայացվի մեր բանիշներ ու երազները, բայց կաչ գիտենք որ արդկան ալ դյուրին բան չէ, մենք բոլորս կաշխատենք կնդրվենք, կծախսենք, կհոգնենք, կաշխատենք, կկրտենք մեր հաջորդներուն համար, հետևաբար մենք ոչ մեկ ակնկալություն չունենք և կաչ գիտենք, որ պիտի չի ար ունենանք ներկա հարաճիկա մի քանի ամիսներում կամ մի քանի տարիներում։ Հետևաբար երբ որ կլսեմ կխոսին Արմենակ Աբրահամյանի մասին, ինձի չի հետաքրքրել ով է Արմենակ Աբրահամյանը, ինձի կհետաքրքրի ազատամարտիկը, որ թողած Ֆրանսայի բարեկեցիկ կյանքը, կասած է Շուշի և որպես ազատամարտիկ գրված է տարիներ շարունակ, հետագային չանտապելով, խորհուրդը կազմելով, Ղարաբաղթու վարչություն մեջտեղելով հասած է մինչև նախագահության և այսօր կարգ մահարցերը կլսենք դեսակ-դեսակ զրպարտություններ, որը դեղի չէ և սակայն մենք այդ բոլոր զրպարտություններում ճակատին չախած ենք, որովհետև մենք իրավական կետի վրա ենք և մենք իրավունքի մեջ ենք և մեկը չի գրնար մեզի կամ մեր համակարգին ո՞ր է մենք բստիկ փոշիմը նորիցնել որպես հանցանք, որովհետև չի գա տեսակ բան, որովհետև ամենակարևոր բանը քանան չի գա, գողբուտ չի գա, թերևս պատճեր չի գա մեջտեղ, գումար չի գա, ինչն է որ պիտի թալանենք, ընդհակառակը մենք ենք որ գծասենք, մենք ենք որ կչարչարենք, կաշխատենք, կկրտենք, որպեսզի մեր հաջորդները դիրանան, որպեսզի մեր հաջորդները օգտվին, մեր հաջորդ սերունդը օգտվի մեր աշխատանքները։ Հետևաբար դարձյալ ոչ ուղեմ բոլոր հայ զանգվածին, որպեսի կան ու մաս կազմեն մեր Արևմտյան Հայաստանի համակարգին ու ամեն մեկը իր ներդրումը տնե, իր ուժը տնե, իր կարողության սահմաններում մեջ, որովհետև ամենամեծին, ամենափոքրին մենք պետք ունենք և անաշխատանքը, որ դարվի մեզի համար չի, այլ մեր հաջորդ սերունդներուն համար է։ Շնորհակալություն։ Հորից բարեց ես, ուրեմն պանոն Արմենյանի բուրը ելութից հետո կուզեի
անդրադառնալ մեզ համար այս գաղափարի նվիրյալների համար, չնայած քիչ են, բայց մենք մեր հայրենիքը ասում, ասում ենք մեր հետագա, այսպես ասած, քայլերի մասին, ոչ միայն հետագա, այլև ներկայիս աշխարհակրթական այս գործընթացների մեջ մենք ինչ քայլեր պետք է անենք համաձայնեցված եւ ինչ հիմքերով, որպեսզի մենք կարողանանք ինչ-որ ձեռքբերումներ, հաջողություններ գրանցենք։ Ուրեմն, այն փաստը, որ արդեն 21-րդ դարում ենք եւ Հայաստանի հազարամյակների պատմությամբ, թե ինչ գործընթացների արդյունքում մենք եկանք, հասանք մինչեւ լինելով հնագույն ժողովրդներից մեկը, եկանք հասանք մինչև 21-րդ դար և ինչ վիճակում եկանք հասանք և արդյոք պետք է շարունակվի մեր ուղին, թե ոչ, այդ հարցը հիմա շատ առկախ է, ինչու, որովհետև շատ արագ է պատմության անունը պատտվում և պահել ունեցած ռեսուրսները և ապահովել հետագա ընթացքը պատմության մեջ, մշակութային, ֆիզիկական և այլ նպատակ, դա շատ կարևոր, այսպես ասած, քայլ է, իհարկե ճիգու ջանք ենք թափում, բայց ինչպես նշեց պարոն Արմենյանը, մենք այսօր, այսպես ասած, հասարակության տարբեր, այսպես ասած, հատվածներից ենք բաղկացած, որոնց մեջ ուրեմն վերջին գանգստերից մինչև նվիրյալները կան, բայց ինչքանով ենք մենք մեր ռեսուրսները օգտագործում, ինչքանով ենք մենք ուղղորդում։ Իհարկե կան կառույցներ, որոնք ուղղորդում են ըստ իրենց շահերի, սակայն համահայկական, այսպես ասած, միտված քաղաքականություն զուտ ազգային, առանց շահի հետապտման, գրպանի և այլնի շահի հետապտման շատ քիչ են։ Եվ ես մասնակցում եմ Արևմտյան Հայաստանի հետ կապված բոլոր համաժողովներին միայն նրա համար, որտեղ դա կյանքի իմաստ է, նվիրում է անձնական շահից և ամբիցիաներից վեր է դա ինձ համար։ Ինչու՞, որովհետև ուրեմն հիմնալով մեր ուշադրության պատմությունը, հենքը, ամբողջական հենքը, մենք իրավունք չունենք 21-րդ դարի հասած մի ժողովուրդ, իրավունք չունենք այլևս հրաժարվելու մեր պատմամշակութային հզոր հարստությունից, ինչ որ մենք թողել ենք 120 տարի առաջ, 130 տարի առաջ չորենք թողել ենք։ Այն ինչ տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանում, ուրեմն և առաջին ցեղասպանության ժամանակ 94-96 թվականին, հետագայում նաև 8 թվին, 9 թվականին, Ադանայի, Ձեյթունի և հետագայում 15-ի այդ ամբողջական բանի ցեղասպանության, ուրեմն կարծում եմ, որ մեր պատմություններից մեկն է, պատմության առաջ մեր, այսպես ասած, հերացումներից մեկը, արդյոք մեր հարևանները մեղավոր էին, որ մենք, այսպես ասած, ունե զրկվեցինք, հայրենա զրկվեցինք։ Ես կարծում եմ, որ այդքան էլ չէ, որովհետև մենք պատրաստ ենք և մեր պետականության զգացողությունը և մեր սեփական մշակույթի գնահատման զգացողությունը, ինքնաարժևորման զգացողությունը կամ նույնիսկ գաղափարը զիջել էր, տեղը զիջել էր, այսպես ասած, ծառայությունների։ Այսուհետև, սակայն, այսօրվա, այսպես ասած, եթե մենք կանգնենք այսօրվա իրավիճակով, մենք իսկ հիմա ինչի առաջ ենք մենք կանգնած, ծառայելու ենք, թե դառնալու ենք ուրեմն և վերադարձի, այսպես ասած, պահանջատիրական, պահանջատիրության, այսպես ասած, ջատագով ենք դառնալու, թե այլևս անցնելու ենք աշխարհին սպասարկելու, այս ցակուցիր ամբողջ աշխարհին միայն սպասարկելու գործընթացի։ Ինչ ենք մենք ուղենշում մեզ համար, ո՞րն է մեզ համար հիմա առաջնայինը, ովքեր ենք մենք լինելու, ինչ ենք լինելու հետագա ընթացքում, Հայաստանը իր 2-3 միլիոնանոց հասարակությամբ և այսքան, այսպես ասած, վտանգված, և Սպյուրքը իր 7-10 միլիոնով, որը, այսպես ասած, լուծարված է գրեթե, ուր են գնալու, ինչին է միտված մեր, այսպես ասած, գոյությունը, եթե մենք չանդրադառնանք և ուրեմն նորից մեր գոյության վիճակին և մեր ձեռքը չվերցնենք այն առանցքը, գաղափարական առանցքը, որը դարի շարունակ մեզ բերել հասել, հասրել մինչև 20-րդ դար։ Ո՞րն են դրանք,
ուրեմն այն դիտակցությունը հայերից շատ քիչ մաս կա, որոնք որ բան այսպես ասած իհարկե ապրիորի պահանջատեր են, միայն զենքով կա հայոց փրկության եւ այլն, Ստամբուլը դարձնենք Արյամսով, Հայաստանը մերն է, ծովիսով Հայաստան ենք ունեցել, սակայն ուրեմն հաջողում է այն ազգը, որը գաղափարական, ուրեմն ամուր ծրագիր ունի եւ հետագողականորեն սերունդ է սերունդ գնում է դեպի իր նվիրական նպատակները։ Ունենք մենք ռեսուրսներ այդ նպատակին հասնելու համար, ունենք մենք կամք, այստեղ մենք թերանում ենք, շատ քչերը կան, որ այսպես ասած նպատակային անձնուրանց էլի ու կրտնում, առանց ամբիցիաների կարող են դեպի այսպես ասած գեր նպատակը գնալու։ Իրավունք ունենք մենք մոռանալու, իրավունք չունենք, որովհետև մեր հարևանները կայանում են մեր պետության, մեր մշակութային հարստության հաշվին։ Տվյալ դեպքում և Ադրբեջան, և Վրաստան, նույնիսկ Պարսկաստանը, չեմ ասում ամբողջ Թուրքիայի մշակութային հենքը հայկական է։ Իրավունք ունենք մենք դավաճանելու, որովհետև եթե քերում են պատմությունը, մի աննշան, այսպես ասած, խազից բանը վերահանում են ինֆորմացիան, որ դա եղել է հայկական, ընդ որում դա եղել է ամբողջ մշակույթը, եղել է հայկական 5-6000 տարի, մենք իրավունք ունենք հրաշալվելու, և դա Սիրիա, Թուրքիա, Ադրբեջանում, Վրացում, Պարսիկին։ Եթե որևէ մեկը ուրեմն կարող է հրաժարվել, եսպես ասած, իր ինքնությունից, արդեն հրաժարվողները հրաժարվել են, սակայն հրաժարվում են նրանք, ովքեր չգիտեն, չեն գիտակցում կամ չեն տիրապետում այդ ինֆորմացիային, իրենց ինքնությունը ապացուցող ինֆորմացիային։ Ես կարծում եմ, որ այո, հայ լինելը միայն չի նշանակում քրիստոնյա լինել, հայ լինելը, ինչպես ասում է մի անգամ պարոն Աբրահամյանը, դա որակն է։ Ուրեմն այո, որակ է, որը մենք որակ է, որի մասին մենք հաճախ մոռանում ենք։ Ձեր բերելու նորից ուրեմն կապը շղթան մեր անցյալի պատմությանը հետ, անցյալի մշակույթի հետ ամրապնդելու համար մենք պետք է էլի ենք կրկնում գաղափարական կուր, այսպես ասած բանը, կուր գաղափարախոսությունը և նպատակողված քայլեր։ Իհարկե ես օրինակ մշակել եմ մի ծրագիր, այսպես ասած, իմ տեսլականի մեջ ինչպիսին պետք է լիներ Հայաստանը, դա պետք է լինի մոտակա, այսինքն առաջի տարիներին ծրագիրը պետք է լիներ, այսպես ասած, բանը, կուր կետերով, անունից սկսած ինչպիսին պետք է լիներ Հայաստանը, մեծ արևմտյան Հայաստանը կամ մեծ Հայաստանը, պետք է լիներ անունից սկսած, իհարկե ես այսօր նայեցի, մենք ունենք արևմտյան Հայաստան, նույնիսկ բանը, ինչ էր կոչվում, օրներկա, օրներկից վերջացրած, այսպես մանրամասն նմուշակված պետք է լինել, որովհետև և անուն է, և օրներկա, և ամեն ինչ, ուրեմն դրանք խորհրդանիշներ են, որոնք իրենց մեջ պարունակում են հզոր էներգիա։ Կարծում եմ, որ բանը, հիմա չեմ ուզում քննադատել, որտեղ ունենք այն ինչ ունենք, բայց հետագա ընթացքի մեջ ես պետք է առաջարկեմ փոխել որոշ բաներ, որովհետև այնպես ինչպես մենք ուղեցինք բանը Արևմտյան Հայաստանի դրոշը, այսինքն վերցրեցինք գերբը որպես երկլխանի արծիվը, որովհետև դա հիմնականում ամբողջ Հնագույն Հայաստանի բանի խորհրդանիշներ, մեծ և փոքր հայկերի Հայաստանի, երկլխանի Հայաստանի խորհրդանիշներ, այնպես էլ մենք պետք է ուրեմն և անվան առումով և ներքի առումով մենք պետք է, այսպես ասած, ֆիլտրացնենք և զտենք, և այդ գաղափարախոսությունը պետք է գիտական մակարդակով տալ, այսպես ասած, հանրությանը, այն ինչ որ հիմա ծրագրվում է անել հեռուստատեսությունը առումով Արևմտյան Հայաստանի, կարծում եմ, որ շատ հզոր միջոց է գաղափարը, այդ գաղափարները ուրեմն լայն հանրությանը հասցնելու համար, հատկապես ուրեմն թերկախոս հանրակրության և ոչ միայն, որովհետև ճիշտ է, այսինքն Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի շատ են ակադեմիական գիտելիքներ ունեցող մարդիկ, սակայն շատ-շատերը նույնիսկ տեղյակ չեն իրենց կամ պատմության, սեփական պատմության և մշակույթին անմաս են կամ անմաս են,
եւ ոչ միայն պարտականություն, պարտավորություն չեն վերցնում, որովհետեւ այսօրվա ռուրիական խնդիրները շատ ժամանակ ճնշում են, այսպես ասած, իդեալների կաղապեկ կաղապաներին, բայց մենք իրավունք չունենք, որովհետեւ մենք իրավունք չունենք հիմնալու, որ ինչ որ մեկի, մեկը, որը 150 տարի առաջ ծրագրեց եւ իրականացրեց հայոց ցեղասպանությունը եւ իրականացնում են տարբեր մեթոդներով, այսօր է բանը գա եւ պատմական եւ ոչ միայն մշակութային Հայաստանի տնօրինություն, տերուկ տնօրենը դառնա, իրավունք չունենք լուծարվելու, իրավունք չունենք մոռանալու, իրավունք չունենք պահանջատիրությունից հրաժարվելու։ Կարծում եմ այդ բանը, այս գաղափարը պետք է դառնա ուղենիշ, նպատակ եւ համակարգված տարբեր թևերի հետ համակարգված աշխատելու, այսպես ասած, բան, պատճառ եւ նպատակ դառնա։ Այսքան համապատասխանից։ Արգելի ներկաներ, ներորակարգի հաջորդ կետով մենք պետք է ելույթ ունենալ Կիլիկիայի հայերի ազգային խորհուրդը և շտաբը ինչ-որ պատճառով պարոն Սսլյանը գնաց, ներկա չի գտնվում և խնդրեց, որ իր ելույթը ուղարկի մեզ գրավոր։ Մենք ընդունեցինք և գրավոր ելույթը կընդգրկենք մեր աշխատանքների մեջ։ Հաջորդ կետը օրակարգի Ջավախքի հայերի ազգային խորհրդի ելույթն է, որը որ կներկայացնեմ ես։ Շնորհակալություն։ Այսօր 29 օկտեմբեր 2017 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին գումարման 5-րդ նստաշրջանի ժամանակ ուրեմն ընտրվեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, որը ինձ համար մեծ պատիվ է, նաև մեծ պատիվ է լինել Ջավախքի հայերի ազգային խորհրդի նախագահ։ Եվ որպես Ջավախքի հայերի ազգային խորհրդի նախագահ ես համառոտ կներկայացնեմ այսօրվա ջավախքյան իրավիճակը և ինչպես միշտ բոլորս գիտենք, լսում ենք և որ այսօր վատանալով ընդհանուր իրավիճակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության մեծարգով պարոն նախագահ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության մեծարգով պարոն վարչապետ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության հարգարժան պատգամավորներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության հարգարժան հյուրեր, տիկնայք և պարոնայք, վտանգը ավելի մեծ է, քան երբևիցե եղելը։ Մենք ճաշակում ենք վերին սխալների դարապտուղները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի մասնակիցներ, ողջունում եմ բոլորին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի կապակցությամբ։ Եվ իմ խորին շնորհակալությունն եմ այդում բոլորիցդ, որ հնարավորություն ձեռնացիք ինձ ելույթ ունենալու և ներկայացնելու Ջավախքի հայերի ազգային խորհուրդը և իրական իրավիճակը այսօր Ջավախում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության մաս կազմող Ջավախքի հայերի ազգային խորհուրդը կներկայացնի 2017 թվականներին կատարված իրադարձությունները Ջավախում։ Ինչպես գիտենք բոլորս,
Ժողովրդի խնդիրները մնում են նույնը։ Ինչպես եւ եղել է միշտ։ Խնդիրները հետեւյալ կերպով են դասավորված հայոց լեզվի, ազգային ինքնության, պատմության, մշակույթի պահպանման, ազգային դաստիարակության իրականացումը տարբեր ճնշումների ներքո։ Ըստ այդմ, կարևորություն է ստանում սերունդների կրթության դաստիարակության կազմակերպումը տարբեր տեսակների միջոցով։ 2017 թվականների ընթացքում բազմաթիվ խոչընդոտներ են ունեցել հայ ազգը, իրիսկ սեփական օղի վրա, որպես բնիկ։ Խնդիրներ են ծագել ինչպես ֆիզիկական, այնպես էլ բարոյական և հոգեպես։ Վերջին մեկ տարվա ընթացքում ավելի շատ թուրք ադրբեջանական կազմակերպություններ և անհատներ են ներթափանցել Ջավահ, քան 2016 թվականի ընթացքում։ Այս տարի, 2017 թվականի ընթացքում, ադրբեջանական անհատներն ու կազմակերպությունները ազատորեն գործում են Ջավահքի ողջ տարածաշրջանում, հիմնելով իրենց բիզնեսները տարբեր ոլորտներին, գնելով հողեր, սեփական տներ, որը Վրաստանի իշխանությունը առատորեն բարիդրացիականորեն ընդունում է թուրքերի և ադրբեջացիների։ Իսկ հայ ազգը չի կարողանում իր տանջանքը և քրտինքը վայելել իր իսկ սեփական հողի վրա, իր իսկ պատմական Հայաստանում, քանզի այս ամենը տանում է մեզ դեպի հոգեպես կործանման։ Իսկ եթե մեկ ազգ անհատ տակապ չունի ազգային պատկանելությունը, կոտրվում է հոգեպես, հիասթափվում է ամեն ինչից, պարզ է, որ պետք է գտնի արդյունքներ բարելավելու իր կյանքը։ Հայրենիքը այդ դեպքում ընկնում է երկրորդ տեղը։ Ցավալին այն է, որ Ջավախքը հետզհետե արժանանում է Նախիջևանի ճակատագրին։ Ցավալի է, բայց փաստ, որ որոշ ժամանակ, եթե մենք ոչ մի բան չձեռնարկենք Ջավախքի հետ կապված, Ջավախքը կդատարկվի։ Այսօր Ջավախքում մահն ավելի շատ է, քան ծնելիությունը։ Այսօր Ջավախքում երիտասարդներ համարյա թե չկա։ Դեպի Ջավախքը ազգելափակվում են հայկական գիր գրականության ներմուծումը, ակտիվորեն բազմանում են ճնշումներ տարբեր պատճառներով, տարբեր տեսակների։ Աշխատանքից հեռացվում են հայ մասնագետներ։ Օրեցօր ակտիվորեն փոխանցում են ղեկավար մարմինները, հայի փոխարեն վրացել են հայերի փոխարեն վրացիներն են տնօրինում դպրոցներին հայկական։ Վրացին, որը անգամ մեկ հայերեն բառ չգիտի, բայց հայկական դպրոցի տնօրեն։ Հայկական հայոց լեզուն դասավանդվում է 1/4 դասարանում։ 4-ից բարձր դասարաններում մինչև 12-րդ դասարան հայոց լեզուն դասավանդվում է վրացերենից թարգմանված սխալ կերպով հայոց լեզու գրականություն, որի այդ գրքերի մեջ որտեղ դուք գտնեք վրացերեն բառեր հայատար, եւ այդպիսի դաստիարակություն է ստանում, այդպիսի կրթություն է ստանում հայ երեխան դպրոցում։ Ջավախքի հայերի ազգային խորհուրդը հետաքրությունների, աշխատանքների տարբեր ոլորտների ընթացքում եկել է հետևյալ համոզմունքի, տեսնելով այս բոլոր իրադարձությունները, պետք է անապահ աշխատանքներ ծավալվեն Ջավախքում ազգի գոյությունը ճակատագիրը փրկելու համար։ Ուստի կխնդրեմ և կպահանջեմ Ջավախքի հայերի ազգային խորհրդի անունից, որպես ղեկավար, և ժողովրդի անունից, որպեսզի
Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Գարնիկ Սարգսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նորընտիր նախագահ Հանձինս ինձ և բոլոր պատգամավորներին, Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլոր պետական կառույցներին անապահով զբաղվել ջավախքի հետ կապված հարցերը։ Հարցը պետք է պետականացնել, հարցը հարկավոր է հասնել այնտեղ, որ պետք է։ Եթե այսպես շարժվեց, իմացեք, որ ամենավուշը 5 տարում ենք չունենք ջավախ։ Նույն Նախիջևան 2 կլինի ջավախը։ Կանզի այսօր թուրքերը և ադրբեջանցիները ավելի մեծ հնարավորություն ունեն ցանկացած ոլորտում, բիզնեսի ոլորտում, ընտանիք տեղափոխելու ոլորտում և այլն, քան ջավախցին ինքը իր սեփական հողի վրա։ Վերջին ժամանակներս, ինչպես գիտենք բոլորս, ջավախքի ախաքալաքի գավառի Ումբուրդո գյուղում կատարվեց մի իրադարձություն վրացների իշխանությունների կողմից հայ քաղաքետոնական եկեղեցու վրացականացման հարցը։ Դա ցավալի փաստեր է և ամբողջ աշխարհը խոսեց այդ մասին։ Եվ ինչպես գիտենք, Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանը, որը հանդիսանում է Վիրահայոց թեմի առաջնորդը, ուղղակի սովորական հայտարարեց, դեռ 2000 թվականից մենք մեր ձեռքը լվացել ենք այդ եկեղեցուց, մենք տվել ենք վրացների, բայց ինչպես գիտենք պատմությունից, որ քաղաքետոնական եկեղեցին դա ժողովրդինն է, քաղաքետոնական եկեղեցին դա ոչ առաքելական եկեղեցի է, ոչ կաթոլիկ եկեղեցի է, ոչ ուղղափառ եկեղեցի է, 10-րդ դարում ուրեմն կառուցված այդ եկեղեցին տարիներ շարունակ վերանորոգելով հայ ազգը, վերջիվերջո տալիս են վրացիներին, ինչ-ինչ պատճառներով։ Վրաստանի իշխանությունը 2015 թվականից այդ եկեղեցում կատարում է վերանորոգումներ, բայց դա սուտ է, կատարում է հայկական տարերի վերացում, կատարում է հայկական հետքերի ոչնչացում, սա է բնական փաստը։ Եվ այն գյուղացիները, որոնք որ այդ աշխատանքների ընթացքում նախնիների տակապչունի կլինի հայերի, վրացների կամ հույների, ուրեմն աճունների մասնիքներ, որոնք որ գտել էին, և ինչպես ասում են գրություններում 40 մեշով ոսկորներ, դա արտահայտում է Վազգեն Միրզախանյանը Վիրահայոց թեմի առաջնորդը, ոսկորներ, ոչ թե նախնիների, աճունների մասնիքներ։ Եվ պահպանելով այդ ամենը, գյուղացիները վերա հողարկավորում են եկեղեցու տարածքում, և ցանկություն ունենալով, որ նրանց հիշատակին կանգնեցնել հայկական ավանդական խաչքար, և արգելվում է իշխանությունների կողմից, իշխանություններ, որոնք որ հայեր են, իշխանություններ, որոնք որ վրացիներ են, իշխանություններ, որոնք որ հայ առաքելական եկեղեցու ղեկավարներն են, Վիրահայոց թեմի առաջնորդ։ Ցավալի է, բայց փաստ այս ամենը։ Ես չեմ ուզում մանրամասնել ջավախքի ողջ խնդիրներով, դա օրերի ամիսների պատմություն է, սակայն կխնդրեմ բոլորիցս, որ ուշադրություն դարձնենք ջավախքի հարցումներպես։ Եվ հասկանալով ուզում եմ սահմանափակվել ջավախքի հետ կապված իմ ելույթը, ես խորին շնորհակալություն եմ հայտնում բոլորին, շնորհակալություն ուշադրության համար, և համոզված եմ, որ մենք բոլորս ուսուսի տված կպայքարենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության մաս կառուցող ջավախքի հայերի օգնությանը, ջավախքին, մեր պատմական Հայաստանի գուբերած աշխարհի մասնիկով։ Շնորհակալություն։ Thank you.
Մելքոնյան Աշոտի հետ համատեղ։ Ես հարգում եւ ընդունում եմ Մելքոնյան Աշոտին որպես պատմավոր, որպես ժողովրդի եւ որպես հայ մարդ։ Բայց նա ոչինչ չի կարող անել։ Ոչինչ։ Ինչու՞, որովհետեւ նա չունի այդ հնարավորությունը, ուժը, նա միայնակ է։ Միայնակ չի, ժողովուրդ հայրենակցականություն կա, ես միանգամ եմ խոսել այս թեմայով։ Այո։ Մի շատ ազդեցիկ հակադարձիչներ կա։ Ովքեր են, կարող եք ինձ ասել։ Ես էլ իրենց հետ միասին։ Ես դեռ իմ ուսանող տարիներին եմ համագործակցել Ջավախի հայրենակցական միության հետ։ Ճանաչում եմ նա Շիրակ Թորոսյանին, մյուս Հզոր հայերենի կուսակցությունը, եթե կարողանար կպահպաներ իր կուսակցությունը։ Շնորհակալություն, բարձր։ Ելույթներ, հարցեր, առաջարկներ, կառավարության աշխատանքների հետ կապված հյուրերի կողմից ընդհանուր, թե ազգային ժողովին, թե կառավարությանը, թե նախագահային օրակարգում այս հարցը դրված, խնդրեմ, եթե ունեք հարցեր, հարգելի ներկաներ։ Ես ցանկանում եմ Շնորհակալություն, պարոն Ավան, ներկայացիք ժողովրդի հայության վիճակը, ցավալի է, ինչպես հայության վիճակը աշխարհում եք, երբ տուն ապրելու ամեն օրվա առօրյա խնդիրներ ունիս, և միևնույն ժամանակ ու ինքնությունդ և մշակույթը պահպանելու հարց ունիս, կյանքը այդքանալ հեշտ չի ստացվելու։ Արաբները խոսքում ունին, որ ես շատ կհավատամադոր եմ, կհարգեմ, կսեն, Աստված ոչինչ պիտի չփոխի, եթե դու չփոխես այնինչ, որ քո մեջ կա։ Մեր հայերու մոտ ինչ-որ գերեվա անցուդարձերու պերմանք, ոչ բոլոր հայերը, բայց ընդհանրապես ինչ-որ մի բան ակնկալենք դուրսեն, կա մեր վիճակը փոխի։ Այդ բանը արմատանալու պետք չէ, որ թողնենք հասնի։ Յուրաքանչյուր վայրի մեջ, հայկական համայնք ուր որ կա աշխարհի վրա, ամենահաճող վիճակները ստեղծված են, և որ այդ համայնքի հայերը իրենք նախ դեր կանգնած են իրենց համայնքին և իրենց մշակույթին և իրենց հարցերը լված են։ Ինչ որ ես վերջերս տեղեկացա, շատ տեղեկություն չունեմ Ջավախի մասին, որ այդտեղ նորեն հայությունը գլկի, գճանկորտի երևակյանքի դժվարություններու պատճառով, դնդեսական գարիքներու պատճառով, բայց երբ գլկես կուտունդ, օդարը պիտքա-պիտքն է այդ։ Այսինքն, առաջին աշխատանքը պետք է դառնի, որ Ջավախքի և Բասարտությունը նախ չի լքեն իրենց ունները չերտան, որքան էլ դժվար լինեն պատճառները, մնան իրենց հողին վրա, իրենց հարազատներու մոտ, չթողնեն, որ օդարը կաքեն իրենց հողերը, իրենք ստեղծեն այդտեղ աշխատելու առիթը, պայմանները, թե ոչ, այսինքն դժգոհիլը հեշտ կլինի։ Ես կցավիմ, այսինքն չեմ ասել, որ պետք չէ մտահոգվին կամ պետք չէ մտածենք։ Պիտի նախ
խնդրու առարգը անցը ինքը, զինքը, իր հողը, դունը պաշտպանի և հետո ակնկալ է, որ ինչ-որ հայությունը մի պանըն է իրա համար։ Այսին մինը ժողախպի համար չեմ ասելիս, ընտարավես։ Ժանը եկած է հարազատներ, որ յուրականչյուր հայ, յուրականչյուր համայնքի մեջ ոտքի կանգնի իր իրավունքները պաշտպանի։ Այսինքն Լոս Անջելեսի մեջ հիմա գրս եմ երբեմ, որ հայկական ընտանիքներ կա, ինչ-որ այդտեղի օրենքներով սրսկումներ երեխաներում պետք է բարդաթիրը լավ, աշխարհի հայերը ինչ կգրնան ընել, չեն գրնար այդ ամերիկյան օրինակ օրենքը փոխել։ Ոնդեղի հայը, դիտես չէ իմ երեխայիս, ես չեմ թողնել, որ այդ պատվաստները դակ։ Կանգնեցինք Արևմտյան Հայաստանին, որ Արևմտյան Հայաստանի հայերեն թուրքացիք բան մարեք այդտեղ։ Ինչ կրնան գնել։ Շատ բան կարող եք ասել, բայց բանգարող տեսանկյունը։ Չէ, նայեցեք հիմա, եթե մենք ունենք մեր ազգային իրավունքները պաշտպանելու հարց, իբր Արևմտյան Հայաստանի պետական կառույց, իբր հայ տարբեր է, իբր պետական կառույց այդ իրավունքները պաշտպանելու և իրականացնելու մեր գործընթացին երթին մեջ, պիտի աշխատենք այդ իրավունքներու վրա, որ մենք չշեղվենք մեր իսկական, մեր ուսերուն վերցուցած աշխատանքները, մենք կենտրոնանանք այդ իրավունքները իրականացնելու գործով և համայնքներու հայերը իրենք հնարավորինս իրենք պիտի իրենց հարցերը լուծեն։ Նախ չհասցնեն կատաստրոֆիկ վիճակի, այսինքն երբ տողնում գնում ես, այսինքն գարավարությունը կա ինչ կանի, հասկացավ ինչ է իմաստը, բայց որ գմնաս, դունդ կբախվանես, չես տողնի, որ ոտարը կա կնի, այն ադեն հայ ես, այսինքն։ Եթե մարդը անալը գյուղացին հիմանա, որ կա այն կարավարությունը, որոնց որ կարող է հիմնվել, որտես մեջ տիկում, դա եթե, բայց եթե մարդը սոված որվա աստխանդիր պետք է լուծում, ստիկված երեկ անդամներից մեկը տա։ Այսօր ճավախի կաղաքացին, Վրաստանի կաղաքացին, չէ, Արևմտյան Հայաստանի կառավարությունը ինչն է, հասար ինչ է, նրբություններ կա, հարցեր կա, որ, հա, այսինքն։ Նախ, երբ կխոսինք ճավախքի հայության մասին, մենք ինչի մասին կխոսինք։ Շատերը և նույնիսկ տարբեր կազմակերպությունները կներկայացնեն ճավախքի հայությունը որպես փոքրամասնություն։ Հիմա այստեղ կարևոր է, որ ճավախքի հայության ազգային խորհուրդը ճիշտ ներկայացնե ճավախքի հայության կարգավիճակը։ Ճավախքի հայությունը, եթե պատմությունը գիտեք, մեծամասնություն Գառնոյ շրջանի եկած հայությունն է, 1829-1839-ը, և անժամանակ անցնել մեկ սարից մյուս սարի վրա, չի նշանակ է, որ գործվես կու կարգավիճակը, ասենք թե ճավախքի հայությունը, վերցնենք Էրզրումի հայությունը, որ օրը մեկադրանիկը կուզե իշներ Վանի, Վան ապրելու, հիմա ինքը կգործվեր կարգավիճակը, չէ,
ինքը նույն կարգավիճակն է, ինքը բնիկ է հայկական մեր աշխարհում, եւ ոչ ոք խնդիր չունի, ինչու անպայման պետք է Երևանի ընտանիքը, հայ ընտանիքը մնա Երևանում իր բնիկությունը կարգավիճակը ստանալու համար։ Աբսուրդ բաներն են։ Հիմա նույնպես Երևանի ընտանիքը, հայ ընտանիքը, որ գտա ապոխվի ճավախ, ոյր է պատճառով, ինքը մեկ սարից գտա ապոխվի մյուս սարի։ Ասել թե ճավախը հայական ներդաշարի մաս կկազմի։ Ադիմաստով ճավախի մեր մեզի համար ճավախի հայությունը բնիկ ժողովուրդ է։ Ճավախի հայությունը որպես բնիկ ժողովուրդ ունի ճանաչված միջազգային ուժերու կողմեն իրավունքներ, եւ այդ իրավունքները կգտնվեն արմենիան կներեք բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրճակագիրի մեջ, որտեղ բոլոր կետերը նշված են։ Եվ ես կարճակեմ, որ ճավախքի հայության ազգային խորհուրդը նորեն վերազգել է բնիկ ժողովուրդների իրավունքները եւ աշխատանքները տանեն բոլոր օդվածները, որ նշված են այդ հրճակագիրի մեջ, աշխատանքները տանի, որպեսզի պաշտպանված լինեն այդ օդվածները, ոյեւ իշխանության կողմեն, թող այսօր Վրաստանի իշխանությունը լա, վաղը չես գիտեր ինչ իշխանությունը լինի, այլ հիմնական եւ ամենին խոր ճավախքի հայության հարցը եւ քաղաքական եւ իրավանական տեսանկյունից առաջին քայլը ճավախքի հայությունը պետք է ինքն ճանաչի իրեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն ապագա, որ հարցը եւ ներ ցանկացողներ կան։ Երեջան, ոմեցեք։ Երեկ կարծեմ շատ չեմ։ Երկարել, ապտել երկարել, ներեք։ Ճավախքի փորձարարության համար հիմա մի բան արդեն ցուցել եմ իս մեջ անցած տարի, որ ծեր մոտ եկել էի։ Ուրեմն միշտ շատ կվատմեմ այդ փորձարարության մասին, մանավանդ այդ մարդկանց, որ հանդիպեցան այդ հայկական գյուղերի մեջ, որ շատ սիրուն մարդիկ է։ Բայց կուզեմ ասել, որ նույն փորձարարությունը չգրկվելի մեր այդ ճավախքի փորձարարությունը գուսակցական ինչ որ ուժեր աշխատել են դեր, ինչ իմ կարծիքով ադեր, որ կառավարության արտընծուց ինչ որ վրացական կառավարության արտընծուց ինչ որ բաների վրա, որ պետք չէ, մարդիկ արդեն ապրում էին, բայց եթե որ գուսակցությունը, որ կենտրոն չունի այդ երկրի մեջ, ու կա ու հողեր գուսա այդ երկրի, ուրեմն չեմ գիտեր իրավունքին ինչ որ մի ձևով պաշտպանեն, կուզեմ որ նույն փորձարությունը մեր հետ չգրտնվի։ Միշտ ծայրահեղությունը մեզի դուժած է, մենք դուժած ենք ծայրահեղության պատճառով, միշտ մեր պատմության մեջ, ու միշտ եմ որ կխոսինք արևմտյան Հայաստանի կառավարության մասին, մարդիկ կվախնան, մարդիկ կկաշվին, մարդիկ չեն հասկնա, բայց վերջ ու վերջով պիտի հասնի գաղափարը։ Միակ ինձ համար արևմտյան Հայաստանը շատ լիք երիտասարդներու, երազներու իրականություն է, ու ապական գերդելու մաս մնե։ Եթե ես այդպես կնայեմ այդ հարցով, հայ կամ ոչ հայ, պատգամավոր ոչ պատգամավոր, կարևոր չէ, ատկան մարդ, ատկան հյումն, մարդիկ պիտի փոխվի իրենց կյանքը, եթե մենք հաջողենք դեր հասցնել մեր ծրագիրը, ատկան կառավարությունը միշտ փորձարարությունը պատմության մեջ կառավարությունների ադան խոչընդոտներ ունեցել է, ու միշտ կոռուպտի է եկածած, այսինքն
իբր կարավարություն, եթե մոդենակ ամեն հարցերին, լավ պան է ու կեշ պան է, նույն ալեն, միշտ բետք է ունենանք մեր այդիաները, մարդումը երազը ժողովրդի մը լեզում պոխեց շովանագին մեր պատության մեջը, ինչ կրնանել այդիան, անդի շատ մեծ պան է, այդքան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ուղերձը Տարագիր Հայությանը և Արևմտյան Հայաստանի Հայությանը։ Սա երկիրը այն կոչ է համայն Հայությանը։ Սիրելի հայր, եկել է պատասխանատվության ժամանակը։ Մենք չպետք է մոռանանք, որ մեր նախնիների ժառանգներն են։ Մենք պետք է պատասխան տանք նրանց մեր այսօրվա արարքների համար։ Եվ մենք պետք է շարունակենք նրանց բաց թողած կիսատ գործերը Արևմտյան Հայաստանի Հանրապետության միավորման, կայունացման և հզորացման գործերում։ Մենք ենք, որ պետք է միասնական ուժով հավտական բարձքով համախնված վերականգնենք հայոց ինքնությունն ու միավորումը։ Հավատացած եղեք, որ բոլոր այն խոսքերը թղթի վրա գրված այն տողերը առանց աշխատանքի իրագործման ոչինչ չարժը։ Եթե չկա իրական աշխատանք, պրակտիկ աշխատանք, միայն տողեր գրելով, միայն կկործանվենք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլոր պետական բոլոր կառույցները իրականացնում են այն փաստացի աշխատանքները աշխարհի տարբեր վայրերում։ Սիրելի հայ երիտասարդներ, մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ միայն միասնության շնորհիվ կա հայոց ազգի և հայրենիքի փրկություն։ Մեզ պետք է համախանգվել և ուսուսի տված պայքարել անուն հզոր հայրենիքին։ Այսօր եկել է ժամանակը, որ լրջորեն գիտակցենք հայրենիքի ինքնության վերականգնումը։ Հայը, նա չէ, ով ազգանունով է հայ։ Հայը նա է, ով ինքնությամբ է հայ։ Հայը նա չէ, ում ծնողներն են հայ։ Հայը նա է, ում զավակներն են հայ։ Եթե մենք գիտակցենք և հասկանանք այս երկու նախադասության միտքն ու գաղափարը, մենք որպես ազգ կգոյատևենք և կապրենք դեր շատ-շատ դարել։ Մենք այսօր ունենք շատ մեծ հնարավորություն։ Թիկունք կանգնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցների կողքին և միասնաբար կերտենք հզոր Հայաստան։ Սիրելի հայաստ, դարերի վեր մենք ապրում ենք հայոց ֆեռաշխարհի մի փոքրիկ տարածքում։ Այս փոքրիկ Հայաստանը, որտեղ ապրում և գոյատևում ենք, մեզ բաժինընկած Հայաստանն է սա, որը մենք ապրում, պահպանում ենք որպես վառացյալի հիշողությունների մեկ փոքրիկ կտոր։ Սակայն Հայաստան ասելիս մենք ոչ միայն հասկանում ենք Հայաստանի Հանրապետությունը, այլ Հայաստան ասելիս մենք հասկանում ենք ողջ հայկական լեռնաշխարհը։ Հայաստան ասելիս հասկանում ենք Արևմտյան Հայաստանը, որը ժամանակավորապես գտնվում է օտարի ձեռքում, որտեղից մեր նախնիները, մեր պապերը գաղթեցին
եւ ցիրուսան եղան ողջ աշխարհով մեկ։ Սիրելի հայ երիտասարդներ, միայն հայ կոչվելը դա բավական չէ։ Մենք պետք է հայ լինենք ապրելով, պետք է հայ լինենք կերտելով հայկականը։ Մենք ոչ միայն պետք է պահենք ու պահպանենք մեր սրտերում հայոց պատմությունը, կամ թե մեր մեծերի աչքով տեսած պատմածը մեզ, կամ որպես պատմությունը շոշափած եւ իրենց կաշվի վրա զգացած մի հիշողություն, այլ պետք է գործենք հայերը։ Եկել է ժամանակը։ Սիրելի հայ երիտասարդներ, հայ թափառաշրջիկ, ինչքան պետք է գաղտական մնանք, միթե չի եկել ժամանակը համախմբվելու, ինչպես համախմբվեցին 25 տարի առաջ, երբ սկսվեց Արցախյան պատերազմը, եւ մինչ օրս չի դադարում։ Մի պատերազմ, որը գրված էր հայ ազգի ճակատին, պատերազմ, որը տեսանք մենք ինքներս, կռվեցինք եւ հաղթեցինք, երբ բերեցինք մեր հայոց լեռնաշխարհի մի փոքրիկ մասնիկ, որը կոչվում է Արցախ, պատերազմ, որտեղ կորցրեցինք մեր պապերին, հայրերին, եղբայրներին, սակայն այսօր նշում ենք նրանց այլնով ներկված հաղթանակի տոներ։ Սիրելի հայ երիտասարդ, եկել է այսօր ժամանակը նորան միավորվելու, համախմբվելու, համալրելու հայության այն հատվածի շարքերը, որոնք իրենց կյանքն են նվիրել և նվիրում են հանուն հայրենիքի ազատագրմանը, հանուն վաղվա հայրենիքի, որը շուտով հիմնավորվելու է, վերականգնելու է հայկական լեռնաշխարհը, հանուն այն Հայաստանի, որը կոչվում է Արևմտյան Հայաստան, հանուն այն Հայաստանի, որը տունն է հայու և ոստան, Հայաստան, որտեղ ծածանվելու է դրոշը հայոց, Հայաստան, որտեղ հայս շինելու է, շնչելու է օդը հայոց, Հայաստան, որտեղ հայս վերաշինելու է բույնը հայոց։ 2006 թվականին Շուշիում հիմնադրվեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, այնտեղ, որտեղ 20-րդ դարի վերջին ազատագրվեց հայրենիքի մի փոքր մասնիկ և ցույց տվեց համայն աշխարհին հայս ինքնությունն ու կերպարը, հայս կամքը թելադրեց թշնամուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհուրդը հիմք դրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլոր կառույցները, երկար ու ձիգ տարիների չարչարանքների շնորհիվ ստեղծվեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության սկզբում վտարանդի կառավարություն, հետագայում կառավարություն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով խորհրդարանը, որին մաս են կազմում աշխարհի 4 կողմում սփռված հայ ժողովուրդը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի իր նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի իր վարչապետը պարոն Գարնիկ Սարգսյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի ազգային ժողով խորհրդարան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ունի իր պատգամավորները, որոնք նույնպես ցիրուսան եղած տարագիր հայությունն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի իր հյուպատոսարանները աշխարհի տարբեր անկյուններում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, որի հյուպատոսն է Կարո Արմենյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի Ժնևում իր հյուպատոսարանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն վաղուց ունի իր քաղաքացիները, որոնք ստացել են քաղաքացիություն Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից։ Սիրելի հայ ժողովուրդ, հայ երիտասարդներ,
կհորդորեմ ողջ ազգիս, մաս ընկազմ են Արևմտյան Հայաստանի Հանրապետության ողջ պետական կառույցներին և միասնաբար պայքարենք հանուն մեր երկրի, հանուն մեր գալիք սերունդների, հանուն մեր նախնիների, որոնք 600 տարի ի վեր կորցրեցին և ծրվեցան աշխարհում մեր։ 2019 թվականին լինելու է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունները։ Տարակի ողջ հայության պարտավորություններ, տարակի ողջ հայության պարտավորությունն է մասնակցել այս ընտրություններին և ևս մեկ անգամ ցույց տալ աշխարհին իր բազկի ուժը, իր համախմբվածության շնորհիվ։ Շնորհիվ հաստատուն քայլերով շարժվել դեպի առաջ հայոց հայրենիք Հայաստանը և միասնաբար ծածարենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության դրոշը այս անգամ հիմնական տանտիրոջ կարգավիճակում և միասնական հզոր զարկով, դհոր զուռնով մասսիլ անջին պարենք մեր հայկական պապենական քոչարին։ Եվ ուզում եմ Հովհաննես Շիրազի բանաստեղծության երկրորդ մասով ավարտել իմ այս կոչս համայն հայությանը։ Երազումս հորս տեսա, մորս նման հայտնվեց, խին դուվախով գիրկը ասա, շիրմից ելավից կգվեց։ Հեկեկացինք դարն ու անուշ, հայրս նայեց իր չորս դին, առագացին նայեց կնքուշ, ասաց կապրի իմ որդին։ Բայց երբ նայեց Արարատին, ինձ խետ նայեց հայրս ծեր, էլ ինչով ես դու իմ որդին, երբ կիսատ է տունը մեր։ Խրջից նորից մերավ հայրս, ասաց որդիս, թե կուզես, հողը վրես, թե թեմ լինի, տունս կիսատ չթողնես։ Հայր իմ ասի լալահարաջ, հայը հույսից չի զատվի։ Երդվում են շիրմիտ առաջ, Արարատն էլ կազատվի։ Թե կուս 1000 տարի անցնի, թող թշնամին իմանա, յոթնահողով Հայաստանի Արարատը տուն կգա։ Շնորհակալություն։ Ապոպելու համար ես կուզեմ նաև կառավարության դեսլագանը կամ ինչ-որ աշխատանքներու ծրագրի ընդհանուր գիծերը ապոպեմ նաև։ Մենք առջևնից ունենք մեկ տարի, որու ընթացքին մեր ամբողջ աշխատանքներու հետ զուգահեռ մենք պիտի աշխատենք հարատև մեր քաղաքացիներու թիվը բարձրացնելու գործով։ Այս հանգրվանը եկած է այն փուլին, որ մենք կարիք ունենք ոչ միայն 20,000 քաղաքացի, այլ 50, 100, 150, 500,000. Ուրեմն, գրանցումի թափը ինչպես պիտի ավելցնենք, ինչպես պիտի աշխուժացնենք, ինչպես պիտի տարածենք, ինչպես ֆինանսական հարցերում մասին ծրագրեր կտրվի, նույնիսկ պիտի ծրագրեր ծնենք քաղաքացիներ ավելցնելու և գրանցելու հարցով եկող մեկ տարվա ընթացքին։ Երկար ժամանակ չէ, կարճ ժամանակի անորանալ մեր ծրագրերը վիդելան խիստ խլացված և ձեպ բերենք այդպիսի միջոցներ, որպես այդ քաղաքացիության հարցը տակ օրակարգ դառնա մեր բոլորի համար։ Սա մեկ, երկրորդը կորզաթիր մարմինը, մասնավորապես կառավարությունը ցանկություններով վրա չի հիմնվիր, սկասումներով վրա չի հիմնվիր,
և երազներու վրա չի հիմնվել։ Կորսնական քայլեր, կորսնական ծրագրեր, իրաբաշտ մոտեցում, առանց հսկացումներու, ոչ վատ, ոչ լավ, հա, լավը միշտ արգա, բայց հսկացումներն չեն, որ պիտի առաջնորդեն մեր առաջիկա աշխատանքներու ոճը։ Այսօր ամբողջ ենք մեր նիստերը։ Ես մենք բանում եմ։ Այո։ Ուսացեք եմ վերջում կամպում եմ։ Լավ, պիտի ավարդենք, ուրեմն եկեք դուք ավարդենք և հետո օրհներգը պիտի միասին մենք բանենք։ Շնորհակալություն եմ։ Շնորհակալություն։ Ուրեմն ազգային ժողովին հարց է տրված նախագահի ելույթում վերջում հարց բարձրացրեց հարցով մեծ ազգային ժողովին, որին ցանկություն ենք հայտնում հարցի պատասխանը նախագահին վերջում պատասխանել, այսինքն մեր երկրորդ նիստի վերջն է, նախավերջին, այսպես ասած, վերջին րոպեներն են, և որոշումից, ուրեմն որոշումներից հետո, պատգամավորների որոշումներից հետո ես կցանկանամ պատասխանել պարոն նախագահ Արմենակ Աբրամյանի այն հարցերին, որոնք որ նաև մեզ են հետաքրքրում։ Դա որ դա մեր կողմից ոչ թե հարցի պատասխան է, այլ գնահատական։ Գնահատական, որ 2016-17 թվականներին կատարված է նախագահի աշխատակազմի կողմից, գնահատական, որ կատարված է ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների ամբիոններում և աշխարհում սփռված տարբեր հայկական շրջանակներում, որպես ազգային ժողովի նախագահ և պատգամավորների ուրեմն համատեղ զրույցից քննարկումներից ելնելով, պարոն նախագահ, մենք գնահատում ենք ձեր կատարած տարեկան կատարած աշխատանքները գերազանց, քանզի աշխատանքները շատ հզոր են, և այն հարցին, որ դուք թողել էիք մեզ վրա գնահատել, մենք գնահատում ենք կատարած աշխատանքները երազանց։ Ես ուզում էի երկու բառով անդրադառնալ, ուրեմն գալ տարվա ընտրությունների հետ կապված։ Մենք ինչու ենք այսօր այդ մասին խոսում, քանի որ առջևում մեկ տարի և երկու ամիս է մնացել, և այդ մեկ տարի երկու ամսվա մեջ ունենք շատ-շատ աշխատանքներ։ Եվ որպես ազգային ժողովի նախագահ պատգամավորների կողմից ունենալով լիազորություններ, ունենալով ներկայիս պատգամավորների ուրեմն կողմից դրական պատասխաններ, ազգային ժողովի նախագահը հանձինս ինձ առաջարկում է գալ տարվա ընտրություններում, որոնք որ պետք է տեղի ունենան, նախագահի պաշտոնին ձեր թեկնածությունը, սա ազգային ժողովի որոշումն է։ Եվ այդ օրը երբ գա, կխնդրենք, որ այսինքն մտածեք, թե մեկ տարի երկու ամիս ժամանակ ունեք, ցանկություն կունենաք մեր առաջարկածը, թե ոչ, մենք մտածել ենք և ընդհանուր որոշման ենք ի հայտ եկել։ Պատգամավորները պետք է առաջարկեն ձեր թեկնածությունը, կամքը, ցանկությունը ձեր կցանկանալ, թե ոչ։ Եվ այս մեկ տարի երկու ամսվա ընթացքում կլինեն շատ աշխատանքներ, կլինեն քարքարոտ ճանապարհներ, և այդ ճանապարհների ընթացքում պետք է թե սայթակելով, թե կայունացման, ուրեմն կայուն ոգու գերությամբ մենք առաջ շարժում ենք։ Ընդհանուր այսօրվա նիստի հետ կապված
ուրեմն որպես ազգային ժողովի նախագահ կառավարության աշխատանքներին տալիս են գերազանց աշխատանքներ, նամանավատ այս վերջին 5 ամսվա մեջ, որ գիշեր-ցերեկ նրանք աշխատել են, գիշեր-ցերեկ կազմակերպել են եւ գիշեր-ցերեկ մի քանի մեծ եւ փոքր միջոցառումներ են կազմակերպել, դասընթացներ են կազմակերպում։ Այդ հզոր աշխատանքը այս կարճ ժամանակում գիշեր-ցերեկ կրնաջան աշխատանքներ են դրա համար։ Ես ողջունում եմ բոլորին, ներկա գտնվողներին եւ այն անձանց, ովքեր մեզ հետ են, բայց մեր կողքին չեն ներկա պահին։ Համարենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի, ուրեմն 2-րդ փուլը ավարտված եւ նորից եւ նորից իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում բոլորի, բոլոր պատգամավորներին, որ այս դժվար, ծանր եւ մեծ պատասխանատու աշխատանքները ուրեմն ընձեռեցիք ինձ, եւ այս կոչումը ես համարում եմ կոչում, ինչու կոչում, որովհետեւ սա զինվորական կոչում է, որը որ պետք է զինվորի նման քայլ առ քայլ առաջ շարժվել եւ պարտավորված զգալով զինվորի նման ցանկացած աշխատանք եւ առաջադրանք։ Շնորհակալություն բոլորին։ Ես շատ լավ գիտեմ պարոն նախագահի բացահայտությունը, որ գուզե ամեն ինչ օրինական եւ գարկին ըստ սահմանադրության եւ բոլորի գարցիկը նկատի առնելով այդ նրբանկատությունը միշտ գուզե պահպանել աշխատանքի մեջ, ճիշտ է, ես կեգրորդեմ եւ ողջունեմ այդ մոտեցումը պարոն նախագահին եւ ցանկանում որ միշտ այդպես պահեմ իր աշխատանքներում եղանակը։ Մենք ոմեն ես պիտի խոսեմ գործնական հարցի մասին։ Այնինչ գործեր, որ կատարվեցան մանավանդ անցյալ տարի եւ եկող տարիներում պիտի կատարվին։ Մենք իրավաշտ մոդեցում պետք է ունենանք։ Պարոն նախագահ, գսե, եթե ցանկություն ունի մեր համագարկի անդամները, որ ես իմ տեխնազությունը ներկայացնեմ անգամ եւս քալ դարվա վերջավորդյան է, որ արդեն նոր ասկային ժողով ունենանք, պետք է գարձի կարնեմ մեր համագարկի անդամներուն, այո շատ ճիշտ քայլ է, շատ ազնիվ եւ ազնվական քայլ է, մենք ունենք աշխատանքներ, որոնք պիտի տանինք պարոն նախագահ, այդ աշխատանքներու հիմքերը դուք տրացեք, այդ աշխատանքներու բավան հրեշտակը դուք եղացեք, հսկողը դուք եղացեք, ծրագրողը դուք եղացեք, իհարկե մասնակցած եք իրականացնելու մեջ, բայց տեսլականը, հեռանկարը 15 տարի է մշակած եք եկող մեր հանգրվանին, աշխատանքներով հանգրվանին, ոչ միայն քանի որ օրենքը այդպես է, քանի որ ազնվությունը այդպես և ժողովրդավարությունը այդպես կենթադրի, այլ մեր գործերու բնույթը այդպես կենթադրի։ Իհարկե մենք ուզենք, որ ձեր տեխնազությունը դնեք հաջորդ նախագահական ընտրություններում եւ շարունակեք ղեկավարել այս սրբազան աշխատանքը, իհարկե եթե ընտրությունները այդպես թույլ տվին ընտրություններում արդյունք։ Այս ձևով ընկերներ, մենք կարծեմ պատրաստ ենք մեր օրենքը անգամ եւս գտնելու եւ պահենք այսօրվա 2-րդ նիստը։ Շնորհակալ։
Երեք, չորս, ուղու ժանասե, զորկ է ժովեն, երկեր մաշով դաշտե պավեն, ուղու ժանասե, զորկ է ժովեն, երկեր մաշով դաշտե պավեն, սուր տանկուզեն, ճնջեն մեզի, զարդին լավով մերդին կեզի, սուր տանկուզեն, ճնջեն մեզի, Zadni lao merdim kezi, kač mršici anjum parov, odar je im ne mangalov. Kač mršici anjum parov, odar je im ne mangalov. Arcav turkin, argedalu, zadni lao merdim kezi, arcav turkin, Argedalu, Zartilla, o Merlin Kesi, in Chanizem, Gujas Kevin, Boris Pandes, George Aboyin, in Chanizem, Gujas Kevin, Boris Pandes, George Aboyin, Mesusores, O Rorosin, Zartilla, o Merlin Kesi, Mez Ursovec, o Rorozin, Zartilla, o Mernim Kezin.